Անդիմադիր ուժերի անահավաք այսօր կարծես տեղի չունեցավ Ֆրանսիայի հրապարակում, թե որն էր պատճառը, սակայն ավարտությունը, թե անբարենպաստ եղանակային պայմանները պարզ չդարձավ, ամեն դեպքում կարծես ակտիվ անահավաք այսօր նախատեսված չէ։ Բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից խոսելու ենք առաջնային մասին։ Մի քանի բառով ամփոփենք ներքաղաքական իրավիճակը Երևանում։ Անդիմադիրներն այսօր ևս ավտոերթով էին իրազեկում իրականացնում մայրաքաղաքի փողոցներում։ Ոչ մի նոր բան, Հայաստանի Հանրապետության և Արցախի դրոշներով մեքենաները ազդանշաններով, պատուհաններից կախված և ուղիղ եթերանող երիտասարդներով շարայցունները շարջացին քաղաքով ու ամփոփվեցին Ֆրանսիայի հրապարակում։ Դիտենք մի հատված ու ասենք առաջ, խնդրեմ։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության առաջնորդ Արթուր Վանեցյանն էլ հարմլու լրատվական կայքին տված հարցազրույցի ժամանակ նշել է, որ Ֆրանսիայի հրապարակում մարդկանց է տեսնում, որոնք իր համար անընդունելի են, դիտենք այդ հատվածը և շարունակենք։ Այս հրապարակը բոլորին, այս հրապարակում կան մարդիկ, դա էլ ասեմ, որ իմ համար անընդունելի են, ես իրենց ստեղ գտնվելը համարում եմ հարված շարժմանը։ Անուններ չեմ հնչեցնելու։ Այդ մասին շատ է խոսում, պան Վանեցյան։ Ես անուններ չեմ հնչեցնելու, բայց իմ համար այդ մարդկանց տեղ գտնվելը հարված է շարժմանը։ Բայց մենք չենք կարող ասել, գիտեք, դուք գնացեք ստեղից։ Եթե սա լիներ հայրենիք կուսակցության կամ պատիվ ունեմ խմբակցության, Հայաստան խմբակցության, դաշնակցության միջոցառումը, մենք կկարողանայինք ասենք, սա մեր միջոցառումն է, գնացեք ստեղից, բայց սա, ասում եմ, համազգային շարժում է, որտեղ մարդկանց տեսնելով քաղաքացիները չեն ուզում գալ հրապարակ։ Բայց այդ հիմնվելով առիթից ձեր եթերից, որ շատ մարդ անայելու, ուզում եմ ասել, այս հրապարակում կան շատ մարդիկ, որոնք մեր համար անընդունելի են։ Ավելի ուշ ազգային ժողովի նախկին փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը հանդես եկել հայտարարությամբ, ան ուղղակի ենթադրաբար պատասխանելով Արթուր Վանեցյանին։ Մեջբերման սկիզբ. Մարդիկ կան Նիկոլին, Պոլի, Շորի նման ծառայել են, հիմա եկել Նիկոլիզ մի դեմ ու պետական շահից են խոսում։ Պարամատերքի իհարկե անընդունելի է, չեմ կարող ինձ թույլ տալ եթերում դրա մասին խոսել, ամեն դեպքում վերջինս ասում է, ուր էիք դուք և պետական շահը, ուր է Հայաստանի կապիտուլյացիան 2020-ի նոյեմբերին 9-ին հայտարարվել, բայց սկսվել է, երբ 2018-ի ապրիլին Սերժեիք մերժում ու հետո պետականությանը ծառայելու պատրվակով Նիկոլեիք կովում ու իր ռեժիմին ծառայում։ Գոնե հիմա խելոք լրեք ու ոտքի տակ մի ընկեք, ես հիշեցնեմ, որ ընթերցում եմ Էդուարդ Շարմազանովի ստատուսը Facebook-յան, ասել եմ ու կասեմ, ավելի լավ է անհույս նիկոլական լինել, քան տարբեր իշխանությունների մարմնի զանազան մասերում ծվարած էակներ։ Եվ վերջում պարոն Շարմազանովը հետ գրություն է թողել, սա իմ մասնավոր կարծիքն է, վերջինս ասել է, ով հարց ունի ես մասով, ինձ դիմեք, կուսակցությանը չխառնեք, նվիրում է բոլոր նրանց, ով տեսավ իրեն այս գրառման մեջ։ Այսպիսի գրառում էր կատարել Էդուարդ Շարմազանովը, կարծես թե անդրադառնալով Արթուր Վանեցյանի հայտարարությանը, թե ինքը հրապարակում տեսնում է մարդկանց ու անձամբ չի ընդունում։ Առանց կապիտուլյանտների Հայաստանն այսպես եզրափակել է իր գրառումը Էդուարդ Շարմազանովը, ինչևէ խոստացված հանրահավաքը կարծես տեղի չունեցավ, որտեղ շատ մարդաշատ չէր և քանի որ որևէ նոր բան տեղի չի ունենում, գանք մի կարևոր ամսաթվի վերադառնանք անցյալ, երբ խոտն ավելի կանաչ էր, արևն էլ ավելի պայծառ։ 2028 տարի առաջ այսօրը, մայիսի 12-ին, Արցախյան առաջին պատերազմի բոլոր ուղություններով կրակը դադարեցվեց, տանկերը կանգնեցին, ավտոմատները լռեցին, թնդանոթները լիցքաթափվեցին։
Հաստատվեց հրադադար, որը մուրում էր ադրբեջանական կողմը։ Դրանից առաջ իհարկե առնվազն երկու դեպք է եղել, երբ Բաքուն Մոսկվային խնդրել է միջնորդ հանդիսանալ կրակի դադարեցման համար, քանի որ 93-ի ավարտին հայկական կողմի դիրքերն այնքան էին ամրացել, որ մեր նորաստեղ զինված ուժերը հակագրում էին բոլոր ուղղություններով, ազատագրելով նորանոր տարածքներ։ Հայկական կողմի պլան մաքսիմումը թեպետ սահմանափակվեց 12,500 քառակուսի կիլոմետրով։ Մեր հետագա ընթացքը կասեցնելու համար Բաքուն գործադրեց բոլոր հնարավոր ջանքերը։ Կրեմլը միջամտեց։ Մայիսի 12-ին Բիշկեկում Բաքու, Ստեփանակերտ, Երևան երրակողմ համաձայնությամբ Ռուսաստանի Դաշնության երանդուն միջնորդությամբ կնքվեց 1994-ի հրադադարը։ Հանդիպման վայր մտան հայկական պատվիրակության ներկայացուցիչները Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը ու Վաղա Շաքարությունյանը, երեքն էլ նախկին պաշտպանության նախարարներ, իսկ Արցախյան կողմը ներկայացված էր Արցախի պաշտպանության բանակի երիտասարդ հրամանատար, անգամ 30-ը չբոլորած, Սամվել Բաբայանով։ Դիտենք պատմական կադրերը։ Պատմական դրվագներ են, Հայաստանն ու Արցախը ստիպել են Ադրբեջանին հրադադար մուրալ նստել սեղանի շուրջ ու աղերսել դադարեցնել պատերազմը։ Պաթետիկ է հնչում, ջերմացնող, բայց այդ սեղանի շուրջ նստած որևէ մեկը գուցե չրել պատկերացնի, թե ինչ է տեղի ունենալու 26 տարի անց։ Մենք հրադադարի հաստատումն ու երկար տարիներ անվանում էինք ի դեպ հաղթանակ, մինչդեռ 2020-ին պարզ դարձավ, որ դա հաղթանակ էր ճակատամարտում, քանի որ սողացող պատերազմը շարունակվեց ևս 26 տարի ու հանգեց 44-օրյա աղետալի պատերազմին։ Երկու տարուց ավել տևած Արցախյան առաջին պատերազմի ամենախոշոր ձեռքբերումն էր հրադադարը, բայց առանցքային էր այն, որ հրադադարի համաձայնագրի տակ չէին ստորագրել միայն հայկական ու ադրբեջանական կողմեր, այլ առանցքային կողմ հանդիսացող Արցախը, որը ներկայացնում էր, ինչպես արդեն նշեցի, Սամվել Բաբայանը։ Բաբայանն այնքան վստահ կեցվածք ուներ, որ հանդգնում էր անգամ հակաճառել Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Գրաչովին, որը հարց էր ուղղել կողմերին, թե արդյոք որևէ նկատառում ունեն կողմերը ստորագրվելիք փաստաթղթի վերաբերյալ։ Հարցինի պատասխան Բաբայանը խոսք է խնդրում։ Ուշագրավ դրվագի առաջարկում եմ դիտել։ Командующего, я сам вам определю командующего. Я буду командующим. Никто не сможет с этим не согласиться. Поэтому предложение по решению докладывает заместитель министра обороны Юрий Григорьевич Кондратьев. Все внимательно слушают. Вот. Все по срокам, по времени, по бежам и так далее. Его потом дополнить. А заключение скажу я. Кому не нравится, значит, в ночь думаем. Утром можете в письменном русском виде подтверждать их доклад. Но я думаю, этого дела не найдет. Пожалуйста. Երանելի պահեր էին, ինչևէ սույնով հավաստիացվեց, որ Արցախն արդեն սուբյեկտ է, այդպես է ստացվում, քանի որ նույն թղթի տակ ստորագրում էր ճանաչված պետությունների հետ միասին։ Նրան պիտի հաջորդեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արկադի Ղուկասյանի ստորագրությունը պատերազմի ավարտը սահմանող պայմանագրի տակ, սակայն պատմությունը ավաղ այլ ընթացք ստացավ։ Ի դեպ օրերս փողոցում անհնազանդության շարժում սկսած խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը
Հարթակից հայտարարեց, թե իշխանություն լինելու պարագայում վերադարձնելու են 1994-ի բանակցային ձևաչափը։ 1994-ի ձևաչափը հենց այն է, որ պարունակում է 3 կողմերի ստորագրություն, ինչը սակայն գործնականում 4-5 տարի անց դուրս մղվեց, իսկ կարգավորման գործընթացը դարձավ 2 կողմ Հայաստան-Ադրբեջան։ Հայկական քաղաքականության այդ բաց թողումը հավասարազոր էր թշնամուն կամ հակառակորդին ռազմական դիրքի հանձնման, որովհետև այդ բաց թողման վրա Ադրբեջանը հետագայում քայլ առ քայլ կառուցեց իր կարծր քաղաքականությունը, դրա հիմքում դնելով նավթագազային ռեսուրսը, դրանից ստացվող թե ֆինանսատնտեսական, աշխարհաքաղաքական դիվիդենդը, դարձնելով այն ռազմական դիվանագիտության հիմք և ձեռնամուխ լինելով Հայաստանի ու Արցախի հանդեպ ագրեսիվ շանտաժի առանց միջազգային հանրության համարժեք հակազդեցության կամ դիտողությունների։ Այդ ամենի սկիզբը դրվել է հենց բանակցային ձևաչափի կորստով, երբ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը որոշեց, որ կարող է իրենով փոխարինել Արցախի ներկայությունը, համարելով, թե այդպես կլինի առավել ուժեղ ու արդյունավետ։ Ռովետ Քոչարյանն օրինակ հայտարարում էր, որ Արցախի հանրությունը, տեսնելով, որ Հայաստանն է բանակցում, իրեն կզգա ավելի պաշտպանված, հակառակ դեպքում կհամարի, թե Հայաստանը լվանում է ձեռքերը։ Այդ ձևակերպումների ներքո կար թերևս ընդամենը ավելի պարզ մի մղում. ամբողջատիրական համակարգը, որը կառուցվում էր Հայաստանում, չէր կարող կենսունակ և հուսալի լինել առանց Արցախն այդ ամբողջականության մեջ ներառելու, չէր կարող ապահով լինել, եթե Արցախը պահպանում էր իր սուբյեկտայնությունը, այլ ոչ թե դառնում հայաստանյան համակարգի կցորդ։ Այդ իմաստով Արցախի իրավաքաղաքական սուբյեկտայնությունը խոչընդոտ էր Հայաստանում ամբողջատիրական կառավարման համար։ Հատկանշական է, որ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ընդդիմությունն այսօր էլ խաղարկում է այդ «Հայաստանը լվանում է ձեռքերը» միտքը, երբ Հայաստանի ու Արցախի առաջ առավել քան երբևէ դրված է Արցախի իրավաքաղաքական սուբյեկտայնության վերականգնման ուղված գործողությունների խնդիրը։ Եվ նույն ժամանակ որևէ մեկը, այդ թվում անգամ Հայաստանը, չի կարող այդ հարցը լուծել արդյունավետ, եթե դրա արդյունավետ լուծմանը դրա ուղղությամբ հետևողական աշխատանքին և հանձնառությանը պատրաստ չէ հենց արցախյան քաղաքական վերնախավն ու հասարակական քաղաքական դաշտը։ Այդ իմաստով Արցախի հասարակական քաղաքական դաշտում և առավել ևս խորհրդանական տիրույթում առայժմ գերակշռում են վերջին քառորդ տարին բնորոշ հայրենասիրական պաթոսն ու ցավոք սրտի ճառասացությունը, իսկ որոշակի մասով էլ նաև Հայաստանի խորհրդանական ընդդիմությանը որոշակյորեն նվագակցելու մղումը, թե Հայաստանը լվանում է ձեռքերը։ Այն դեպքում, երբ հենց Արցախից պետք է պարբերաբար հնչեն արցախյան խաղակարտը Հայաստանի ներքաղաքական խաղի գործիք չդարձնելու մասին հորդորներն ու կոչերը, հնչեն ներգաղթողությունների ձեռք մնալու և ներկայիս հրամայական խնդիրների շուրջ առարկայական բովանդակության համար պատասխանատվություն ստանձնելու հորդորները, զուգահեռ իհարկե ներկայանալով հենց սեփական բովանդակությամբ։ Դիվանագիտական քաղաքական բաց թողումների հետևանքով Արցախի ու Հայաստանի գլխին փլված ծանր պատերազմից հետո Երևանն ու Ստեփանակերտը հարկադրված են շատ բան սկսել զրոյից, եւ այդ թվում Արցախի սուբյեկտայնության իրավաքաղաքական կենսունակության վերականգնումը։ Խնդիրը իրապես չափազանց բարդ է եւ պահանջելու է համարժեք մտածողություն եւ որակի տեր քաղաքական սուբյեկտային շրջանակ, թե Արցախում, թե Հայաստանում։ Այս համաձայնագրի կնքումից 28 տարի անց Արցախը կրճատվեց հազարավոր քառակուսի կիլոմետրերով։ Արցախի հայկական մնացած հատվածում կանգնած են ռուսական զորքեր, իսկ օկուպացված տարածքներում ադրբեջանցիներ։ Արցախում ցավոք մայիսի 9-ին հաղթական շքերթ չի անցկացվել ու մշուշոտ է դրա հետագա անցկացման հեռանկարը։ Կհաջողվի վերահաստատել Լեռնային Ղարաբաղի սուբյեկտայնությունը հետագայում բարդ, բազմաշերտ ու անհայտներով հարուստ հարց է, սակայն հավատամքը, որ Հայաստանը պարտավոր է անել ամեն բան Արցախի համար երկարաժամկետ անվտանգային երաշխիքներ ստեղծելու, Արցախի պաշտպանության բանակը վերականգնելու, Արցախի այլ պետության կազմում լինի դա Ադրբեջանը թե Ռուսաստանը չհայտնվելու համար անժխտելի է։ Վերջապես դիվանագիտությունն ու միջազգային իրավունքը տալիս են մեզ հնարավորություններ պայքարելու Արցախի անկախության համար, լինի դա Կոսովոյի մոդելով, Հարավային Թիմորի, թե որևէ այլ նոր ճանաչված պետության, քանի որ հարցերի հարց է շարունակում մնալ, թե անգամ այսօր մենք ինչ Ադրբեջանի հետ գործ ունենք։ Ասենք 1918-ից 20 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանի առաջին հանրապետության իրավահաջորդն է մերօրյա Ադրբեջանը, թե ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետության իրավահաջորդը, որովհետև երկու դեպքում էլ
Հայաստանը միջազգային իրավունքի տեսանկյունից կգտնվի հաղթողի ու հաջողացի դիրքերում։ Այդ հարցի պատասխանը սկզբունքային նշանակություն ունի, քանի որ մասնավորապես 44-օրյա պատերազմից հետո Ալիևը պահանջներ է ներկայացնում անգամ Հայաստանի նկատմամբ եւ իբրև թե հանուն խաղաղության չի պնդում իր պահանջները, կարծես խնայելով Հայաստանը։ Ալիևի պլան մաքսիմումն է ստանալ եւ Արցախը, եւ Սյունիքը։ Բայց հասկանալով դրա անիրատեսությունը, վերջինս փորձում է համոզել Հայաստանին, թե Արցախը թողեք Ադրբեջանին, որ հանկարծ Սյունիք չուզենք։ Եվ այս բլեֆը հերուն գնացող նպատակներ ունի։ Եթե մենք կարողանանք հաղթահարել այս ծուղակն ու չտրվենք վախերին, այլ սթափ ու սառը քաղաքականություն իրականացնենք, ապա Ալիևին թրաշված կտեսնենք, բայց Արցախն ու առավել եւս Սյունիքը տարբեր ձևաչափերում Ադրբեջանի կամ այլ պետությունների կազմում չենք տեսնի։ Ինչպիսի իրողությունների առաջ էինք կանգնած 26 տարի առաջ։ Ինչ բաց թողած հնարավորություններ ունենք։ Ինչ զուգահեռներ կան քառորդ դար առաջվա հետ եւ ինչ սпасել հիմա ավարտյաններից, քննարկելու եմ Հայազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանի հետ։ Մնացեք մեր եթերում։ Պարոն Զուրաբյանը մեր տաղավարում է, շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք եւ եկաք մեր տաղավար։ 1954 թվականի մայիսի 12-ին կնքվեց հրադադար Արցախյան առաջին պատերազմի։ Մենք բոլորս էйֆորիայի մեջ էինք, երկիրը տոնում էր հաղթանակը, բայց այն ինչ տեղի ունեցավ հաջորդ 28 տարիների ընթացքում, ինչպես դասական հրեկասային, շատ հուզիչ էր, որովհետեւ այդ հաղթանակը մսխվեց։ Որտեւ 2020-ին մենք ունեցանք ավելի դաժան, ավելի աղետալի պատերազմ, որի արդյունքներով մեզ պարտադրում են կապիտուլացիա։ Ինչ ենք բաց թողել, որ պահին է Հայաստանի Հանրապետությունը գնացել սխալ ուղղությամբ, որ չի կարողացել արժանապատիվ խաղաղություն կնքել եւ լավագույն լուծումը գտնել ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի համար ազդես։ Գիտեք, դուք ճիշտ եք, որ 1994 թվականի մայիսի 12-ին այդ զինադադարը դա լրջագույն հաղթանակ էր, որովհետև մենք առաջին անգամ մեր նպատակը դա էր՝ պարտադրել Ադրբեջանի խաղաղությանը։ Մենք շատ լավ հասկանում էինք, որ Ադրբեջանի ռեսուրսները շատ բազմապատիկ անգամ շատ են մեզանից, եւ ժողովրդական առումով, եւ զինատեսակների առումով, եւ տնտեսական, ֆինանսական եւ այլն, եւ ամեն ինչ, զինամթերքի։ Եվ այն պատերազմը, եթե դառնար հյուծման պատերազմ, այդպեսի տերմին կա, war of attrition, այսինքն հյուծման պատերազմ, մենք դատապարտված ենք նման պատերազմում, մենք տանուլ ենք տալու, դրա համար մենք ունենք շատ հստակ ռազմավարություն, հասնել պարտադրել Ադրբեջանին խաղաղության։ Եվ մենք դա արեցինք,
ես կարող եմ ասել, ինչը դրան նպաստեց, բայց երևի ձեր հարցը դրան չէր վերաբերում, այլ ձեր հարցը այն էր, թե ինչու բսխեցինք դա։ Այո, առաջին հարցին, դրան եւս կանրադառնանք։ Հա, բանն այն է, որ երբ որ դու հաղթանակ ես տանում ռազմիդաշտի վրա, քո առաջին նպատակը պետք է լինել այդ հաղթանակը ամրապնդել դիվանագիտը։ Ամրագրում, այո։ Որտեւ եթե դու այդ նպատակ այդ հաղթանակը չես ամրագրում պայմանագրով, խաղաղության պայմանագրով, այսօր ուժը քո կողմն է, վաղը հազար մի բան կարող է փոխվել, իսկ շատ կանխատեսելի էր, որ կփոխվի հոգուտ Ադրբեջանի, որովհետև պարզել արդեն Ադրբեջանը ձգտում էր իր նավթը վաճառել Արևմուտքին, եւ մենք գիտենք, որ տարիների ընթացքում նրանք կուտակելու են ահռելի պաշարներ, ահռելի նավթադոլարներ, որը կուղորթեն իրավիճակը փոխելու ռազմական առումով, բալանսը փոխելով իրենց օգտին։ Մենք դա շատ լավ կանխատեսում ենք, եւ մեր քաղաքացիական գլխավոր նպատակն էր անմիջապես գալ խաղաղության, ամրացնել այդ զինադադարի ձեռբերված հաղթանակը։ Ինչ էր դրա համար պետք։ Դրա համար պետք էր, որ մենք Ադրբեջանի հետ ստորագրեինք խաղաղության պայմանագիր։ Մենք աշխատեցինք դրա վրա, այդ զինադադարի նվաճումը ամրապնդվեց Բուդապեշտյան ՀԱԿ-ի գագաթնաժողովով, որը Լեռնային Ղարաբաղին հայտարարեց Ադրբեջանի եւ Հայաստանի իրավահավասար կողմ, որը վճռեց, որ Մինսկի խմբի համանախագահությունը պետք է այդ գործընթացը տանի, ստանալով ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանդատը, եւ ի վերջո ասված էր հետեւյալը. պետք է ուրեմն խաղաղություն կնքվի այս երեք կողմերի միջև, Հայաստան, Ադրբեջան, Լեռնային Ղարաբաղ, հենց որ դա կնքվի, դրանից հետո կմցվեն խաղապահ ուժեր, եւ դրանից հետո նոր հայկական ուժերը հետ կքաշվեն։ Բայց դա ի դեպ նշանակում էր նաեւ, որ ադրբեջանական ուժերն էլ հետ կքաշվեին, այսինքն այդ զինադադարի գծից ադրբեջանական ուժերը առաջ չէին գալու։ Սա ըստ էության կապիտուլյացիա էր Ադրբեջանի համար, որտեվ պատկերացրեք, որ իրենք այդ խաղաղության պայմանագրի արդյունքներով չէին էլ կարողանալու զորքը մցնեին անգամ այդ գծից առաջ։ Մենք 3 տարին շատ լավ օգտագործեցինք եւ 97 թվականին այդ բանակցությունների արդյունքով մշակվեց, այսպես կոչված, 1997 թվականի փուլային տարբերակը, որի գաղափարը հետեւյալն էր։ Այդ խաղապահ զորքերի մտնելուց հետո մենք հետ ենք քաշվում ուրեմն բանի ամբողջ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եւ ամբողջ Լաչինի շրջանը մնում էր մեր վերահսկողության տակ։ Լեռնային Ղարաբաղը, Հայաստանը եւ Ադրբեջանը ստորագրում էին մի փաստաթղթի տակ, որը պետք է ստանար նաեւ Մինսկի խմբի կոնֆերանսի հավանությունը եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հավանությունը, եւ դրանով ստացվում էր, որ Ղարաբաղը ըստ էության ձեռք էր բերում միջազգային իրավասուբյեկտայնություն, ընդ որում հավասար Ադրբեջանի հետ։ Ավելին այդ պահին անհնար էր հասնել, այսինքն այդ պահին աշխարը պատրաստ չէր միանգամից ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, բայց արդեն այդ գործընթացը, եթե արվեր եւ ստորագրվեր, դա կլներ հսկայական քայլ, հասկանալի է, հսկայական քայլ դեպի Լեռնային Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչումը։ Սա կապիտուլյացիա էր Ադրբեջանի համար։ Նա ըստ էության հրաժարվում էր ոչ միայն Լեռնային Ղարաբաղից եւ Լաչինից, այլ հրաժարվում էր անգամ դրանից դուրս եղած հողեր տարածքներին իր ռազմական ուժերի տեղադրման իրավունքից։ Սա կապիտուլյացիա։ Բայց Ադրբեջանը դրան համաձայն էր։ Այո, Ադրբեջանը, այսինքն ոնց, ինչպես Մինսկի խմբի համանախագահությունը պաշտոնապես դիմեց երեք կողմին, Երևան, Բաքու, Ստեփանակերտ, եւ Բաքուն ասաց այո։ Երևանը ասեց այո, Բաքուն ասեց այո, այսինքն մենք ունենք արդեն Ադրբեջանի համաձայնությունը, եւ պրոբլեմը եկավ Ստեփանակերտից։ Ստեփանակերտը ասեց ոչ։ Ինչու՞։ Հիմա նախ ընդգծենք հետեւյալը, որ այն ժամանակ Ստեփանակերտը հավասար կողմ էր, այսինքն պատկերացրեցիք, չէ՞, Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնվել էին, Ղարաբաղը չէր համաձայնվել, եւ վերջ, պլանը չի իրականացվել։ Ղարաբաղի պահանջը այդ պահին ո՞ն էր։ Ղարաբաղի պահանջը հստակ
ձևակերպվեց 1998 թվականին Տեր Պետրոսյանի գրասենյակում, մեր այդ օֆիսում հավաքված անվտանգության խորհրդի նիստի ժամանակ։ Դա տեղի ունեցավ հունվարին, 1998 թվականի հունվարին։ Այդ ժամանակ նրանք անգամ բերեցին մի քարտեզ, որտեղ ասացին, որ սա քիչ է, պետք է ավելի մեծ, ինչ-որ սենց մեծ քելբաջարներ պետք է մտնի մեջը, պետք է այլ մի քիչ էլ այլ տարածքներ եւ այլն։ Այդ ժամանակ մենք նոր կհամաձայնենք։ Իդեպ սա հետաքրքիր բան է, որ եւ ներկայ այդ անվտանգության խորհրդի նիստին իհարկե ներկայ են եղել Վազգեն Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե, այդ Ղարաբաղի ղեկավարությունները ներկան, Սամվել Բաբայանն էլ, Արտադի Ղուկասյանը, Վազգենի Վազգեն Սարգսյանի կարծիքը եւս այդպեսին էր։ Վազգեն Սարգսյանի կարծիքը հետեւյալն էր, որ երկու տարով սառացնենք, հետո երբ որ մեզ կստիպեն այդ խաղաղությունը ընդունել, այդ ժամանակ նոր կընդունենք։ Ասում եմ, ինչի ենք մենք գնում մեր բարի կամքով խաղաղության, թող մեզ ստիպեն նոր անենք։ Տեր Պետրոսյանը առարկեց։ Բայց խաղաղությունը վերջի վերջո պետք էր չէ՞ լինել։ Տեր Պետրոսյանը առարկեց հենց դա, ասեց, լսի, խաղաղության գնում են ուժի դիրքերից, այդ ժամանակ մենք ենք թելադրում պայմանները, երբ որ մեզ ստիպեն, այդ արդեն ոտ կլինի։ Մենք մեզ արդեն ստիպելու են շատ ծանր բաներ։ Այս բանը, այս էլեմենտար բանը, այդ մարդիկ չէին հասկանում եւ փաստորեն տապալեցին, դեք ինչներ ամենակարևորը, որ Ադրբեջանը նրանք ավելի շատ տարածներ էին ուզում գրավ ազավ լավ մտնեին Ադրբեջանի խորք, հասնել Բաքու, ո՞ն էր խնդիրը, որովհետեւ շատ խոսակցություններ կան, ներողություն եմ խնդրում, որ առաջին նախագահային մեղադրում են, ասում են, մենք ունեցել ենք հստակ ռեալ ռեսուրսներ մտնել Նախիջևան, գնալ առաջ, վերջնական կապիտուլացիա ենթարկել։ Ու շատ մարդիկ կան, որ հիմա ասում են, որ լուրջ մարդ կա դրանց մեջ։ Ազատամարտիկներ, ովքեր ասում են, մենք յուրաքանչյուր պահի պատրաստ ենք մտնել Նախիջևան, մեզ թույլ չտվեցին, ասացին Տեր Պետրոսյան Լևոնը թույլ չի տալիս։ Նույնը տեղի ունեցավ նաև Քարվաճարի ուղությամբ, նույնը տեղի ունեցավ նաև Ջրականի ուղությամբ խորանալ դեպի խորք։ Արդյոք էս բոլոր մեղադրանքները տեղին են, թե Հայաստանի վերջո չուներ այդ ռեսուրսը այլևս շարունակելու պատերազմը եւ Հայաստանին հրադադարը եւս անհրաժեշտ։ Գիտեք, ես շատ հարգում եմ դաշտային հրամանատարներին, որոնք գնացել են, կռվել են իրենց կյանքը եւ առողջությունը ըստ էության դրել են այդ գործի մեջ, բայց մենք պետք է հասկանանք, որ ստրատեգիան, քաղաքական ստրատեգիան որոշում են ոչ թե ռազմական դաշտային հրամանատարները, այլ երկրի քաղաքական ղեկավարությունը, ընդ որում նա հաշվի առնում ամբողջ կոմպլեքսը, տնտեսական ֆակտորները, միջազգային ճնշումները, ռազմական հնարավորություններ, դաշնակիցների հնարավորությունը եւ բալանսը ռազմական։ Իհարկե նրանք պատրաստ էին Նախիջևան գնալու, բայց ով էր թույլ տալու գնալ եւ գրավել Նախիջևանը։ Այդ մարդիկ միջև հիմա չհասկացան, որ աշխարհը ընդունում էր հայկական, այս ասենց ասեմ, հայկական դիրքորոշումը միայն պարզ պատճառով, որովհետև Լեռնային Ղարաբաղում կար հայ բնակչություն եւ աշխարհը հասկանում էր, որ դա լեգիտիմ դրվածքա հարցի, որ դու գնում ես պաշտպանելու այդ մարդկանց ինքնորոշման իրավունքը, նրանց անվտանգությունը, նրանց ազատությունը, որին իսկապես սպառնում է ցեղասպան քաղաքականություն Ադրբեջանի կողմից։ Նախիջևանում այդ պահին ով էր ապրում, այդ պահին ապրում էին ադրբեջանցիք, դա դե ոչ միայն հայ համայնքի էլ մինչև մի չնայած պատերազմի ժամանակ արդեն չկար, ասեմ ձեզ, 1980 թվականին 4% հայ կար ընդամենը, նրանք էլ թողեցին գնացին հակամարտությունը սկսելուց հետո եւ բնականաբար աշխարհը համարում էր դա լեգիտիմ ադրբեջանական տարածք, ընդ որում կան նաև տարբեր հնուց եկած պայմանավորվածություններ, պայմանագրեր, նաև Թուրքիայի առումով, եւ այդտեղ ապրում էր 300 000 ադրբեջանցի։ Այսինքն, եթե այդ մարդկանց թվում է, որ աշխարհը կառավարվում է բացառապես ցանկություններով, մենք էլ կուզեինք, հա, վերադարձնենք մեր պատմական հողը։ Հետո այ այսինքն ցանկություններով ռեկավարվելով էր, որ մենք եկանք, հասանք այս աղետին։ Այսինքն, երբ որ դու ռեկավարվում ես ոչ թե ստրատեգիական հաշվարկներով,
ցանկությունը լավ բան է։ Մենք էլ ենք ուզում, հա, այո, հզոր, պինդ Հայաստան, միգուցե անգամ պատմական պատմականների վերադարձ, բայց նույն դառնալու։ Ուղղակի ավարտեմ միտքս, բայց միայն ցանկություններով ղեկավարելը դա բանա, ռեցեպտ է, դա բանալի է դեպի աղետ, անհաջողություն, տապալում, արյուն եւ կորուստներ։ Դու պետք է ունենա ստրատեգիա։ Նախիջևան գրավելու որևէ ստրատեգիա չի եղել, բայց ես վերադառնամ այն հարցին, որ դուք ասում եք, ի՞նչ էին իրականում ուզում Ղարաբաղցիք։ Կամ այնտեղ մենակ Ղարաբաղցիք չէին, Վազգեն Սարգսյանը կար եւ այլն։ Իրեք ի՞նչ էր, ձևականորեն իհարկե իրանք դրում էին, այսպես ասենք, բանակցային պահանջներ։ Օրինակ մի մասը ասում էր, ավելի շատ տարած կլինի, մենք ավելի ապահով մեզ զգանք։ Մի մասը ասում էր, սենց վերադարձենք առանց անկախությունը ստանալու միջազգային ճանաչումը, դա անընդունելի է, մեր գլխավոր թղթերը տանք, իսկ բանը չստանանք, անկախությունը Ղարաբաղի չստանանք։ Մի կողմ դնենք այն հանգամանքը, որ դրանք իրականում իրականության հետ որևէ առնչություն չունեցող, ասենք ասեմ, մաքսիմալիստական պահանջներ էին, այսինքն պահանջներ էին, որոնք միևնույնն է մերժվելու էին, ընդ որում մերժվելու էին ոչ թե Ադրբեջանի կողմից, մերժվելու էին անգամ միջնորդների կողմից, միջազգային հանրության կողմից, Ռուսաստանի կողմից, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի։ Այստեղ հարցը ուշ է, նրանք իրականում ձևականորեն պատրաստ էին իբր թե ինչ-որ փոխզիջումների, մի քիչ ավելի ասած մաքսիմալիստական պահանջներով, բայց իրականում նրանք պատրաստ չէին ընդհանրապես անգամ մի սանտիմետր գրաված տարածներից հետ վերադարձնել։ Ուրանք հետ էին ասում։ Դե, որովհետև արյունով ազատագրածը հետ չեն վերադարձնում։ Հա, վերադարձում են ավելի մեծ արյունով, ինչպես ասեց Տեր Պետրոսյանը, կարծեմ։ Հիմա այն ինչ որ, այսինքն մենք պիտի վերադարձնենք այդ ավելի մեծ արյունով, խոսքը գնում է նրա մասին, որ մենք պահում ենք Լեռնային Ղարաբաղը, պահում ենք Լաչինի շրջանը, իդեպ կար հնարավորություն պահել նաև Քելբաջարը։ Որ դուք պատկերացնեք, ինչ աբսուրդի մեջ ենք մենք ապրում։ Այդ ժամանակ երբ տեղի ունեցավ հետևյալ բանը, երբ որ Ղարաբաղցիք բարձրացրեցին այդ ավելի բարձր, ավելի մեծ տարածքներ պահպանելու այդ անհրաժեշտության հարցը, այսինքն գոնե Քելբաջարն էլ մտցրենք մեջը, Տեր Պետրոսյանը համաձայնվեց իրանց հետ, ասաց, ես կփորձեմ դա էլ պոկել Ադրբեջանից եւ Մինսկի խմբի համանախագահներից, եւ ինքը հարցը դրեց Մինսկի խմբի համանախագահների հետ, եւ նրանք ասացին, որ մենք պատրաստ ենք նաև Քելբաջարը մտցնել այդ պլանի մեջ, այսինքն որ լինի Լղին, գումարած Լաչին, գումարած Քելբաջար, մնա հայկական վերահսկողության տակ։ Բայց մենք տեսնում ենք, որ սրա տակ թաքնված է սենց խափելու ցանկություն Ղարաբաղցիների կողմից, այսինքն նրանք ամեն անգամ մի նոր պահանջ են դնում, մենք այդ պահանջը բավարարում ենք, իրենք այդ ստանալով մերժում են ավելի մեծ պահանջ են դնում, այսինքն իրենք հույս ունեն, որ գնալով, այդպես մերժելով, իրենք ավելի ու ավելի լավ։ Ինչ է, որ 20 տարի պահեցին, պարոն Զուրաբյան, իրենք էլ ասում են, օրինակ 2000-ականներ, կներեք, ու՞մ է պետք 20 տարի պահելը, եթե հետո 10։ Դե, երբ որ իրանք իշխանություն չէին, դրանից հետո նոր տրվեց։ Դրանից առաջ 20 տարի շարունակ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի իշխանությունները 20 տարի պահել են Արցախը իր ազատագրած տարածքներով։ Արցախը չեն պահել։ Նրանք պահել են 20 տարի շարունակ հոգուտ Ադրբեջանի փոփոխվող ռազմական բալանսի պայմաններում։ Այսինքն լավ, տանում էինք դեպի պատերազմ, հա, որտեվ չլուծված խնդիրը մեկը մի օր բերելու էր պատերազմ, դա բոլորը էին հասկանում։ Տանում եք դեպի պատերազմ, խաղաղությունը մերժեցիք, ասեցիք ես քիչա, բայց դրան չպետք է հետևեր պատրաստվել պատերազմին, դրան չպետք է հետևեր Ուկրեպ ռայոնների ստեղծումը։ Օրինակի համար տեսեք այսօր Ուկրաինան ինչ լուրջ ամրոցներ է ստեղծել նույն Դոնբասում։ 20 տարվա մեջ, ինչի՞ մենակ 20 տարվա, Նիկոլի ժամանակ էլ, այդ 2 տարին էլ էր կարևոր, 22 տարվա մեջ կարելի էր այնքան բան անել, որ անհամեմատ լիներ նրան, ինչ որ Ուկրաինան ստեղծել է Դոնբասում։ Կարելի էր շատ մի քանի գիծ պաշտպանության, Ուկրեպ ռայոններ, բանը թունելային կապերով մի գծից մի ուրիշ գծ նահանջելու հնարավորությամբ, եւ շատ լավ էլ փողը կար, կներեք,
ինչ փողի մասին է խոսքը, եթե այնտեղ կար ասենք ասեմ, շատ էժան աշխատուժ, իդեմս բանակի 20,000 բանակ ենք պահել պարապ այնտեղ 22 տարի, կար շատ էժան աշխատուժ եւ կար դա ինչ էր բետոնային բաներ պիտի ուղղակի լավ որակյալ բետոնային ինժեներական կառույցներ պետք է ստեղծվեն, դրա համար շատ փող չէր պահանջվում, էլ չասած որ եթե գոնե այդ սաղ թալանած փողը, այդ իրանց կառուցած տները, դաչաները, բաները եւ այլն, այդ փողի գոնե մի 10-10-րդ մասը գնար այդ գծերի կառուցման, մենք այսօր կունենայինք շատ ավելի լավ վիճակ։ Էլի պատերազմը պատերազմի արդյունքը երաշխավորված չէր լինի, բայց գոնե եւ կորուսները շատ ավելի մեծ կլինեն Ադրբեջանի վրա, եւ մեր կորուսները շատ ավելի պակաս կլինեն, եւ ի վերջո մենք ավելի լավ արդյունքով կկարողանանք դուրս գալ այս պատերազմից, բայց իրենք չարեցին այդ բանը։ Ինչու՞, որովհետեւ երկու բան կա։ Առաջինը, իհարկե ես չեմ համարում, որ իրենք միայն այդ ունեին իրենց գլխում, որ ես սպահենք, գնանք թալանենք, ոչ, իրենք անկեղծ միգուցե հավատում էին, որ դե ասենք դեռ Ռուսաստանը կպահի, մենք էլ ինչ ենք դրա մասին մտածում, կարող է իրենք անկեղծ մտածում էին, որ չգիտեմ, Ադրբեջանը գնալով մի 30 տարի հետո կհրաժարվի այդ նպատակից, չգիտեմ, իրանց մտքով ինչ ասես կարող էր անցնել, բայց դա տհասություն էր իրականում եւ անհերատեսություն քաղաքական անհերատեսություն։ Հիմա իդեպ ասեմ, այդ նույն գծի մեջ մտավ Նիկոլ Փաշինյանը, այլ նա ոչ թե անհերատեսություն, նրան գոնե 20 տարվա կտրվածքով չկարողացան հաշվարկել ինչ է լինելու։ Նիկոլ Փաշինյանը արդեն եղած բանը չտեսավ, այսինքն արդեն փոփոխված բալանսը, արդեն փոփոխված բալանսը ոչ միայն ռազմական առումով, այլ նաև դաշնակիցների առումով, որ Ռուսաստանը այնտեղ ուրիշ մի հատ բանի աշխարհակահական շահի մեջ էր մտել, որը ենթադրում էր որոշակի կարգավորում Ղարաբաղի հարցի եւ հարաբերությունների ասենց ասեմ կարգավորում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Այս բաները պետք էր հասկանալ, այն պլանը, որ առաջարկվել էր 2019 թվականին, Նիկոլ Փաշինյանը առաջ դրեցին պլան 5 շրջանը վերադարձնում ես Լեռնային Ղարաբաղը, Քելբաջարն ու Լաչինը մնում են հայկական վերահսկողության տակ, Սեդուբեր ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության, այո, ուրեմն դա ասեմ ձեզ ամենամեծ, այո, ինձ զարմացնում է, որ դուք դրա մասին չգիտեք։ Շատ լավ, ուզում եմ բացեք ճակերտները։ Շատ շատ հանգիստ կարող եմ բացել։ Դուք իշ մեկ 2019 թվականին բոլորը ասում էին, ինչ որ տես մամուլի միջոցներում, չէ, ասում էին, որ պլան կա, որը քննարկվում է, իսկ Նիկոլ Փաշինյանն ու Զորաբ Նացականյանը հերքում էին, ասում էին, ոչ մի պլան չկա, ոչ մի թուղթ չկա։ Հիշում եք դա։ Դա սուտ էր։ Այդ թուղթը կար։ Այդ թուղթը հրապարակել էր իրավիճակում, ԵԱԿ-ն առաջարկում էր հանձնել 5 շրջանները, 2019 թվականի մասին է։ Ինչի հաշվին էր ԵԱԿ-ն մեզ նման բանա, որտեղ է տրամաբանությունը, որ այդ բալանսի խախտման պարագայում ԵԱԿ-ն մեզ համար լավագույն լուծում պիտի առաջարկի։ Ասեմ, այնտեղ մի թերություն կար մեր համար։ Մի թերություն կար։ Խոսքը նրա մասին էր, որ այդ 5 շրջանը տալիս ենք Լեռնային Ղարաբաղի, Քելբաջարի, Լաչինը մնում է մեր վերահսկողության տակ սերունդներ շարունակ, բայց ոչ մի դատողություն Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի մասին ընդհանրապես այդ փաստաթղթում չկար։ Այսինքն կար ինչ-որ բաներ, որ հետագայում կբանակցվեն, չգիտեմ, հանրակրթեի հնարավորությունը։ Ամենից հետո հետագայի թողնելու, հետո այն թողնելու հարցը միշտ էլ եղել է, բայց ԵԱԿ-ի նման առաջարկը 2019-ին ինչու պիտի հնչեր, եթե Ադրբեջանը ուներ Ագին ամուր դիրքեր եւ 1 տարի անց պիտի հարցակվեր։ Ես ձեզ բացատրեմ։ Ուրեմն ամբողջ խնդիրը միշտ եղել է, ինչի 97 թվականի պլանը փուլային մերժվեց, հա, այդ նաև Ռոբերտ Քոյոչյանի, Սերժ Սարգսյանի, Վազգե Սարգսյանի կողմից։ Որտեղ նա ասում են, որ այտենց մենք գնում ենք ինչ որ մի հատ կարգավորման, որտեղ կարգավիճակի հեռանկարը չի ֆիքսվում։ Հիմա Մադրիդյան այդ այսպես կոչված պլանում գոնե փորձեցին ֆիքսել ինչ որ մի բան։ Ընդ որում դա ընդհանրը ֆրազ էր, որ պետք է լինի ռեֆերենդում, որը բանը հնարավորություն կտա ապագայում որոշել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Լավրովյան պլանի, այսպես կոչված, որը իրականում Ֆրանսիայի, Ամերիկայի եւ
բանի Ռուսաստանի պլաններ ընդհանուր հա ընդհանուր պլաններ 2019 թվականին դրած սեղանին ուրեմն դրա մասին եթե դուք ուզում եք տեղեկություն ուղղակի գտնում եք Միդրուի այսինքն ռուսական մի ռուսական արտաքին գործերի արգոս նախարարության սայթում պաշտոնապես դրված Յուրի Պապովի նամակը կոչվում է կոմենտարի Միդը RF Պապովը դու ստատի Նիկոլա Փաշինյանը ասարակածիրող դեպքն այն է ու այդ փաստաթղթում շատ բավականին մանրամասներով նկարագրված է այն պլանը որը ներկայացվել է 2019 թվականին Նիկոլ Փաշինյանի սեղանին գիտեք ամենահետաքրքիրը ինչն է սա ամենամեծ խափեություններից մեկն է այսինքն Նիկոլ Փաշինյանը ոչ միայն մերժել է այդ պլանը ոչ միայն մերժել է ընդհանրապես բանակցությունների մեջ մուտքը Ուտով ասել եմ զրոյական կետից ես չեմ գնալու սենց բաներ բանակցեմ ես զրոյական իմ սեփական կետից դիս կսեմ ինքը ոչ միայն մեծամտաբար ոչինչով չհիմնավորված սենց գորոզություն է ցույց տվել եւ մերժել է այդ պլանները սրելով բոլորին իր դեմ եւ ընդհանրապես մեծ քարտեր տալով եւ ադրբեջանին եւ թուրքիային որոնք ասում են տեսնում եք այս մարդիկ հայաստան չի ուզում բանակցել այս հարցին բացի ռազմական լուծումից ուրիշ բան չի մնում Ոչ մեն դա արել։ Ինքը խափել է սեփական ժողովրդին։ Ինքը 2019 թվականից միջև 2021 թվականի, միջև 2020 թվականի պատերազմի սկիզբը մերժել է այն իրողությունը, այսինքն ինքը ասել է խափել է, ասել է որ նման պլան չկա, հերքել է։ Ինչու՞։ Մեծամտությունն է ձեր ասած, անհերատեսությունը ո՞րն է պատճառը, որ նման պլանը հնարավոր է մերժել։ Ի վերջո Նիկոլ Փաշինյանը ուներ Ահագին լավ լեգիտիմություն։ Ինեն շատ մարդեր էս երկրում ընտրել, շատ հեշտությամբ կարելի էր բացատրել, որ սա լավագույն լուծումն է եւ գնալ այդ լուծմանը։ Գիտեք, ես ստիպված եմ դուք ինձ դրդում եք, ես չեմ ուզում որակումներ տամ Նիկոլ Փաշինյանին։ Բայց ուղղակի դուք չեք պատկերացնում, ինչքան պրիմիտիվ նա մարդ է, ինչքան պրիմիտիվ դատողություններ ունի միջազգային քաղաքականության մեջ եւ աշխարհակահական իրողությունների անկալման մեջ, որ ինքը կարող էր երևակայել որ գիտեք ինչ ռեսուրսները դաշնակիցները ստրատեգիան դա ամբողջը ինչ որ մի հատ անիմաստ բան է կարևորը ժողովրդի դուխն է մենք եկել ենք դուխով իշխանության դուխով հիմա մեր ժողովուրդը լիցքը արտնացել է ալիևը ունի փտած ռեժիմ կոռուպցիոն դեմոկրատական sense խոշոր լիցքով ողքեորված ժողովրդին ո՞նց կարող է հաղթի ինչ որ մի հատ փտած կոռուպցիոն ռեժիմ որին ժողովուրդը ատում է Սա եղել է նրա պրիմիտիվ դատողությունը, որովհետև ասում եմ նորից։ Ինքը չի մտածում ռեսուրսների, ռազմավարության, հաշվարկների, ռազմական օպերացիաների մասին։ Գենշտաբը հունիսին իրան զեկուցել է։ Դա հրապարակումներ կան։ Ինքը գենշտաբի բանն է ասել, պետն է ասել, Օնիկ Գասպարյանը։ Զեկուցել են, որ մենք չենք կարողանա դիմանալ այս պատերազմում։ Պետք է ամեն գնով հարցը լուծել դիվանագիտական առումով Նիկոլ Փաշինյանը այդ թուղթը չիրեմ ճղելա թե ինչ այլ համենայնպես մի կողմ ա դրել հնարավոր է որ սա պոպուլիզմի արդյունքն է եղել նաև հանրային ճնշման որովհետև խոշոր հաշվի 94 թվականից հետո յուրաքանչյուր անձ որ խոսում էր որևէ տարածքի հետ վերադարձի մասին ավտոմատ դառնում էր դավաճան, հողատու եւ այլն այս բոլոր գնահատականները էպիտետները ամրացվում էին այդ քաղաքական գործին եւ Հիմա Նիկոլ Փաշինյանը նույնպես այդ տրամադրությունը։ Միա հարց տամ, հիմա ինչ ավելի լավ է տանել մեր տղաներին կոտորել, կորցնել 9 շրջան 5-ի փոխարեն։ Խաղաղությամբ 5-ն էինք տալիս, պատերազմով 9 շրջան կորցրեցինք, այսինքն գումարած են 5 շրջանին, կորցեցին Քելբաջարը, Լաչինը, Հադրուտը եւ Շուշին։ Ավելի լավ էր ուրեմն այդ ամեն ինչը անեինք, հա, տենց տայինք, այդ վիճակում կոչվեր դավաճան։ Հիմա ասում են, չէ՞, դավաճան։ Հիմա էլի իրան ասում են դավաճան, թրքամետ, չգիտեմ ինչ։ Հիմա իսկ ավելի լավ չէ՞ ուժի դիրքերից, երբ որ դեռ Հայաստանի կշիռը ինչ որ բան նշանակում էր, գնալ համաձայնության, տալ այդ 5 շրջանը, ընդ որում այդ երբ որ դու ես գնում այդ բանակցությունների եւ դու նախաձեռնում ես, դու կարող ես նաեւ քո, ասենց ասեմ, հանդիպակաց քո նախաձեռնություններով հանդասկաս։ Կարո՞ս ասես օրինակի համար, այն ղափանի ճամփեն ընդհանրապես սպահում ենք մեր սահմաներում։ Այս զոնա sense worker չեն մտնում, այն զոնա այն worker չեն մտնում։ Այսինքն դու, երբ որ ոչ թե քեզ ջարդել խփել են
կզծրել են, այլ դու գնում ես բանակցություններով, հլը դեքո բանակը պինդ, հլը դեղ չգիտի հակարակորդներ, չգիտի ինչ սուրպրիզներ կարող ակո բանակը մատուցի, այդ ժանակ դու բանակցային ուզում ես, շատ բաներ կարայինք բանակցայինք մեր համար հարմար պայմաններով, ավելի լավ չէր ինքը այդ բանը աներ, գար ժողովրդին ասեր, ժողովուրդ ջան, մենք, ես դե ինձ ընտրել եք ղեկավար, որ ես որոշեմ ինչն է ճիշտ Հայաստանի համար, այ այս պլանը ամենաճիշտ պլանն է Հայաստանի համար, բոլոր այլ ընտրանքները սարսափելի են, եւ ես դեզ ասեմ, ուրեմն նախ Հայազգային կոնգրեսը անմիջապես կօգներ իրան այդ հարցում, մենք ամեն ինչով իրենք աջակցեինք, եւ երկրորդը, եթե լիներ ասենք մեծ դիմադրություն, չգիտեմ ազգայնական տարբեր տարերի կողմից, այդ դեպքում նա ուներ երկու ճանապարհ, մի ճանապարհ հետևյալն էր, ասել եղբայր, ուրեմն սա ճիշտ է, ես գնում եմ առաջ, լեգիտիմ ընտրված վարչապետ եմ, կառավարությունը ինձ էլ լուրջ քաղաքական ուժեր են աջակցում, ես գնում եմ առաջ եւ այս պլանը իրագործում եմ, եւ երկրորդ տարբերակը կար, եթե ասենք այնքան ուժեղ դիմադրություն լիներ, որ դրան դիմանալ չլներ էլի արդեն, ինքը կարար ասել հետեւյալը, այդ դեպքում ես հրաժարական եմ տալիս, գնում եմ արտահերտ ընտրությունների, այն ինչ որ ինքը արդեն արել է մի քանի անգամ արտահերտ ընտրությունների, եւ այս մանդատ ես դնում եմ այս խաղաղության պլանը որպես իմ գլխավոր ծրագիր, այս ման այս բանով եմ ծրագրով եմ ես գնում ընտրվելու, մեր հետ էլ կարար դաշին կնքեր, մենք էլ պատրաստ կլինենք այդ պլանը պլանին աջակցելու, կարար մեզ դաշինք էլ չվերցրեր, մենք մեկը միևնույնակ աջակցենք, մեզ համար իշխանությունը չէր կարևոր, մեզ համար կարևոր է, որ հարցը լուծվի Հայաստանի համար եւ Արցախի համար լավագույն տարբերակով, եւ գնար այդ ընտրությունների, այդ ընտրությունում կամ պիտի պարտվեինք, օքեյ, պարտվեցիր, դեմոկրատական ընտրություններ են, ազգայնականները հաղթեցին, օքեյ, պատասխանատվությունը իրանց վրա, թող գնան ապացուցեն, ցավալի է, բայց հա պարտությունը իրանք թող գնան ղեկավարեն, մեկը ինքը արեց, այն ինչ որ իրանք արեց, պետք է անեին, եթե իշխանությունը վերցնեին, կամ հաղթում էր այդ ընտրությունները, այդ դեպքում ընդհանրապես ոչ ոք չէր կարող խոսել, արդեն ստանում էր լեգիտիմ մանդատ այդ խաղաղությունը հաստատելու, շատ լավ, պարոն Զորավ, բայց ինքը, տեսեք ինքը ինչ ասում, ինքն է ասում, ինքը ասում է ես ինքս չէի հավատում այդ պլանին, բայց հենց խնդրը դա է, Գանք, մենք վերադարձանք իրականում ամենաառաջին հարցին, թե որտեղ մենք գնացինք ամենասխալ ճանապարհով։ Փաստորեն, այդ սխալ ճանապարհը այդ Ջրբաժանը 1998 թվականն էր, ըստ ձեզ, երբ Լեոն Տեր-Պետրոսյանին ասացին, որ ոչ մի թիս հող չենք տալու, մենք չենք տեսնում, մենք adekvat չենք տեսնում այն լուծում, որ դուք եք առաջարկում, դրանից հետո եղավ հրաժարականը, դրանից հետո եղավ 1999 թվականի հոկտեմբերի 27-ը, և 2020-ին մենք ի վերջո համակերպենք դրա հետ, թե չէ, հանձնեցինք Արցախի մի մասը Ադրբեջանին, մյուս մասը Ռուսաստանի Դաշնությանը, ըստ ձեզ այդ Ջրբաժանը հենց 1998 թվականն էր, ես ուզում եմ անպայման ասել, որ մի շանս բաց ենք թողել, եւ դա շատ կարեւոր շանս էր 1998 թվականին, ոչ միայն բաց ենք թողել, այլ նաեւ դրանից հետո եղել է թալան եւ պատերազմին չեն պատրաստվել, բայց մի շանս էլ բաց ենք թողել 2019 թվականին, այսինքն մեծ հաշվով մեր պետությունը երկու շանս ունեցել է պատվով դուրս գալու այս իրավիճակից, երկու շանս, երկու դեպքում էլ մենք չունեցանք իմաստուն ղեկավարներ, մենք ունեցանք պրիմիտիվ ոչ մի թիզականներ, մարդիկ, որոնք որոշել էին, որ ընդհանրապես գծից այն գծից, որ նվաճված էր, ընդ որում նվաճված էր հենց Ադրբեջանին խաղաղությանը պարտադրելու նպատակով, երբ որ մենք դանում ենք, մենք երբեք չենք ունեցել այդպեսի նպատակ, եւ մենք չենք էլ համարել, որ դա ռեալիստական նպատակ է, որ այդ հողերը պիտի պահենք, դա ընդհանրապես ակցիա էր պարտադրելու, Ադրբեջանը չէր ուզում, Ադրբեջանը մշտապես խախտում էր այդ զինադադարները, նա մշտապես ուզում էր ռևանշ ստանալ, 94 թվին մենք գնացինք այդ բոլոր նվաճումների մի նպատակով, որ վերջապես նրանց ծնկի բերենք, ասենք վերջ, դուք հասկացեք, ամեն պատերազմի վերսկսումը ձեզ համար բերում է նոր տարածքային կորուստներ, եւ իրանք դա հասկացան, շատ բար, երբ Վազգեն Սարգսյանը ձեզ հասկացավ, որ Տեր-Պետրոսյանի լուծումը լավագույն լուծումն էր, թե ժամանակ արդեն չկար,
Դե ես լսել եմ այդպիսի բաներ, որ ինքը փոշմանել էր հետո 99 թվականին իմ ականջին հասել են նման բաներ իր շրջապատից։ Երբ մեղրի թեման բացվեց, երբ այլ բաներ սկսեցին, ճիշտ է։ Անգամ ավելի շուտ նա, երբ որ վարչապետ դեռավ ըստ էության տեսավ ավելի, ինչ ասեմ, ավելի բանից էլի, թրչունի թրիչկից ավելի տեսավ Հայաստանի եւ Արցախի գործերը, մի քիչ աշխարհակահական բաների մեջ մտավ, մի քիչ տնտեսական գործերի մեջ, ինքը հասկացավ, որ այս վիճակում այնուամենայնիվ Հայաստանը այլ ընտրանք չուներ։ Եվ ինքը ինձ հասել է նման բան, որ ինքը անգամ խոստովանել էր, որ Տեր-Պետրոսյանը ճիշտ էր, բայց արդեն միգուցե ինքը կցանկանար ուղղել իր սխալը, ես չգիտեմ, եւ միգուցե ուղղելու հետևանքներ, այո, իսկ միգուցե գնաց այդ ուղությամբ եւ դա պատճառով եղավ հոկտեմբերի 27-ը, ես չգիտեմ։ Հիմա գանք մեր օրեր, հասկացանք, որ 28 տարվա ընթացքում մենք, ինչպես դուք ասացիք, կառնվազն երկու հնարավորություն ունեցել ենք, բայց հիմա դեֆակտո Հայաստանը որևէ ներկայություն բացի հասարակ բնակության տեսանկյունից Արցախում չունի, կամ Արցախից մնացած հատվածում իմ ասը տրված է Ադրբեջանի, մյուս մասը ավելի փոքր մասը, այսպես ասենք, հանձնված է Ռուսաստանի Դաշնությանը։ Ինչ է սա նշանակում, որ Ադրբեջանի վերջին ռևանշի միջոցով հասավ Հայաստանին, հասրեց Հայաստանին կապիտուլացիայի դռան մոտ, թե սա այն չէր, ինչ կցանկանար Ադրբեջանը վերջնականապես ունենա։ Իհարկե սա կապիտուլացիա էր, այստեղ մենք, այսինքն այդ նոյեմբերի 9-ին ինչ որ ստորագրեց Փաշինյանը կապիտուլացիան, ընդ որում ես ասեմ նոյեմբերի 9-ին, օրինակ մենք իրան չենք մեղադրում նոյեմբերի 9-ին այդ ստորագրության մեջ, որովհետև նոյեմբերի 9-ին արդեն այդ վիճակում այլ բան հնարավոր չէր ստորագրել։ Մենք իրան մեղադրում ենք 19-ին, 2019-ին չստորագրելու խաղացում։ Մենք իրան մեղադրում ենք պատերազմի առաջ, պատերազմի ամեն այն առաջի օրերին չստորագրելու։ Ինքը, ի դեպ ձեզ ասեմ, մի էլի տարբերակներ եղել են ավելի քիչ կորուսներով ստորագրելու խաղաղությունը պատերազմի ընթացքում, բայց ամեն անգամ Նիկոլ Փաշինյանը զոռել է, գնացել է նորից բանի մեջ, ինչ որ մղձավանջային, չգիտեմ, ինչ որ հալյուցինացիաների մեջ մտածել է, որ հնարավոր է այս պատերազմը շրջել ընթացքը, ինչ որ դե ասում նա ֆանտազիա է, ազդակներ առաջին նախագահի կողմից ուղարկվել են օրինակ Նիկոլ Փաշինյանին։ Մենք գիտենք, որ նախ պատերազմի ընթացքում ամբողջ հանրությունը ինչ հայացքել ունենար, սպասում էր, թե երբ են բոլորը կոնսոլիդացվելու, երբ ենք կառավարության շենքում տեսնելու Լևոն Տեր-Պետրոսյանին, Նիկոլ Փաշինյանին, Սերժ Սարգսյանին եւ Քոչյանին միասին մի սեղանի շուրջ նստած։ Սա կարծում եմ կլիներ ինստիտուցիոնալ պետության առաջին, որն էր պատճառը, որ անգամ այդ պարագայում որևէ մեկը որևէ մեկին ցանկություն չունեցավ լսելու եւ արմատական ատելության դաշտ էին մտած նախկին երկրկա։ Եղել է մի ահավոր բան իրականում։ Եղել է հետեւյալը. Ղարաբաղցիք, անգամ Ղարաբաղի որոշ շատ ցանակշիռ մարդիկ դիմել են Տեր-Պետրոսյանին, որ մենք պատերազմում արդեն ջարդվում ենք, պետք է շուտ գնալ խաղության ստորագրմանը, թե չէ մեր կորուսները շատ մեծ են լինելու։ Ինչ կար մի տեն ժամանակաշրջան, որ հնարավոր էր ավելի փոքր կորուսներով ստորագրել խաղության։ Այն ինչ որ հիմա պիտի ստորագրվի։ Հա, բայց ավելի լավ։ Չէ, այդ նոյեմբերի 9-ի հայտարարության փոխարենը շատ ավելի լավ պայմաններով հայտարարություն կարող էր ստորագրվել։ Բայց խնդիրը այն էր, որ Փաշինյանը դիմադրում էր, չէր կարողանում հաշտվել այդ իրաղության հետ, էլի իր ֆանտազիայով էր ապրում, որ մտ կարելի է ինչ-որ բան փոխել եւ այլն եւ այլն։ Եվ այդ ժամանակ ծագեց մի այդպիսի գաղափար Տեր-Պետրոսյանի մոտ, որ միգուցե այս մարդը վախենում է, որ իր ստորագրած խաղաղությունը կամ հայտարարությունը կօգտագործվի նրա հակառակորդների կողմից, որոնք ասենք դա բան կանեն, կշահարկեն նրան իշխանությունից զրկելու նպատակով։ Հետևաբար պետք էր հետևյալը, պետք էր այսպեսի մի գաղափար, որ բոլոր նախկին նախագահները իրենց աջակցությունը տան Փաշինյանին, այդ խաղաղությունը դեռևս այն վիճակում, երբ հնարավոր է շատ բան փրկել, այդ խաղաղությունը սատարելու հարցում։ Շատ բարի է։ Եվ այդ հանդիպումը եղավ, եւ այդ քննարկումը եղավ Տեր-Պետրոսյանի նախաձեռնությամբ։
Քարակող։ Տեսեք, Տեր-Պետրոսյանը այդ վիճակում գնաց իր թշնամիների հետ հանդիպման։ Շատ բարի, Քարակողմ հանդիպման մասին է խոսքը։ Չէ, Ռոբերտ Սեր, ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սեր Սարգսյան եւ Ղարաբաղի նախագահներ։ Բայց ոչ Նիկոլ Փաշինյան։ Ոչ։ Որտեվ նա այդ հանդիպումը նախնական պետք էր։ Ինչի համար։ Որ գաղափարը ես էլ, որ եթե մենք բոլորս հիմա հայտարություններ գրենք, որով աջակցում ենք դե բանի այդ Փաշինյանի կողմից խաղացան ստորագրումը, նա ձերքերը ավելի ազատ կլինեն այդ բանը գնալու անել, որովհետև կստացվի, որ բոլոր նախկին նախագահները, անկամ հաղթանակած նախագահները չեն ասի մեր ձերքերը կշիռը դնում են այդ խաղացան այդ պայմանագրի ստորագրման բանին, այդ սեղանին, եւ Նիկոլ Փաշինյանը ինչ որ առումով ստանում էր կոլեկտիվ պատասխանատվություն այդ կատարվողի համար եւ ոչ ոք չէր կարողանա շահարկել այդ դեպքում, իսկ դա փայլուն լուծում էր, ապա դա փրկության օղակ էր, որը նետված էր ոչ թե անգամ Նիկոլ Փաշինյանը, ում էր պետ Նիկոլ Փաշինյանը, նետված էր մեր հայոց պետականությանը եւ Արցախին, դա փրկողակ էր, եւ Նիկոլ Փաշինյանը մերժեց այդ փրկողակը։ Ինչու պատճառը, մեկնաբանությունը, դիտարկումը, չգիտեմ, ո՞րն էլ պատճառը։ Հիմա էլի ուզում եք ես որակեմ այդ մարդուն։ Ես կարծում եմ մեր որակեք, պարզապես հստակ է, չէ՞, որ ինչ որ ադեկվատ։ Հանդիսատեսները իմ բառապաշարից գող չեն լինի, եթե ես որակումներ տամ։ Տեսեք, ամեն դեպքում ինչ որ պատճառ չէ պիտի լինի, որ նման ադեկվատ ռացիոնալ բանը։ Մենք մի կողմից ենք հիմա խոսում, մենք խոսում ենք շատ լավ բառ ասացիք, ադեկվատ։ Հայազգային կոնգրեսի փոխնախագահի դիտակետից։ Հիմա փորձենք ավելի օբյեկտիվ։ Գուցե կային այլ պատճառներ, որ Նիկոլ Փաշինյանը չի ցանկացել այդ առաջարկը։ Այո, կար, դուք այդ հարցի իրականում ձեր հարցով այդ պատասխանը տվեցիք։ Դուք ասացիք, ոնց կարելի է մերժել նման ադեկվատ առաջարկը։ Ադեկվատ առաջարկները մերժում են ոչ ադեկվատ մարդիկ։ Հիմա ես շատ մեղմ ձևակերպեցի, թե ով է մեր պետության ղեկավարը այն ժամանակ եղել եւ հիմա էլ ցավոք սրտի դեռ կա։ Դա ոչ ադեկվատ մարդ է։ Մարդ, որը չի ընկալում էլեմենտար ռազմավարական հաշվարկներ, որը չի ընկալում էլեմենտար աշխարհաքաղաքական իրողություններ, նա չի հասկանում ինչ է կատարվում։ Ինքը այն մարդն է, որ այդ ժամանակ ուրեմն գորոզաբար մարտահրավեր էր նետում տո Թուրքիային էլ, տո Ադրբեջանին էլ, Սարդարապատում, չգիտեմ, Տիրան մեծ եթեր Իրան համատում համարի արդեն, չգիտեմ, մի հատ Պուչուլիկ պոստի գրավումը դարձրել էր 27 բանի մարտական խաչի նվիրման առիթ, ազգային հերոս եւ այլն եւ այլն, եւ կարծես բանաներ նվաստացներ, կարծես դրդել պատերազմի, նա դրդում էր պատերազմի, որտեվ չեն հասկանում նա իրականում ինչ է կատարվում Հայաստանի շուրջը եւ իր շուրջը։ Պրոբլեմը հենց սա է, հասկանում եք, ցավոք սրտի մեր ժողովուրդը 2018 թվականին այո, վերջ տալով անիցիալ այդ բանին, դիկտատուրային, այդ կոռուպացված այդ ռեժիմին, բերեց իշխանության մի մարդու, ես ժողովրդին չեմ էլ մեղադրում դրա մեջ, բերեց մի մարդու, որը այս ամենիչից ոչ մի պատկերացում չունի, եւ այո, ոչ ադեկվատ մարդիկ ադեկվատ առաջարկները մերժում են, մերժում են ադեկվատ առաջարկներ իրենց քաղաքական հակառակորդների կողմից անգամ կամ գործընկերների, կարևոր չի, մերժում են առաջարկներ Ռուսաստանից, Մինսկի համանախագահության խմբից, մերժում են, իսկ հիմա, բայց այդ ինքը արել է, երբ որ իր ուղեղում նա բան էր, Տիգրան Մեծ էր, այն պահից, երբ որ ջարդվեցինք բոլորովս միասին իր ղեկավարությամբ, ինքը հիմա դարել է ամենավախկոտ մարդը, ինքը հիմա պատրաստ է կզել, ընդունել ամեն ինչ, էլի ոչ ադեկվատ։ Պարոն Զուրաբյան, բայց ամեն դեպքում ընտրեցին, սա առաջին արձանագրումն է, որ 2021 թվականի ընտրություններով մեծ ամուսնություն հավաքեց Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական թիմով եւ այս պահին գնում ենք խաղացան բոլորով։ Ես, դուք, մեր օպերատորը, ռեժիսորները, ովքեր նստած են այնտեղ, բոլորով գնում ենք խաղացան եւ դրա մասին խոսում են անդադար։ Արդյոք այս խաղացունը կարող է դառնալ արժանապատիվ խաղացում, տեսա ի վերջոս ձեզ եւ ձեր դիտարկմամբ դառնալու է Հայաստանի համար կապիտուլացիոն ակտ։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն այս պահին լինի որևէ այլ ղեկավար, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, որևէ այլ մեկին կարող եք ասել, որևէ մեկը կարողանալու է հրաժարվել նոյեմբերի 9-ի փաստաթղթից, թե ոչ։ Նոյեմբերի 9-ի
փաստաթղթից հրաժարվելու խնդիր ընդհանրապես դրված չի։ Դրված է այլ խնդիր, նոյեմբերի 9-ի հայտարարությունը այլևս արդեն կայացած իրողություն է։ Խոսքը ապագայի մասին է։ Խոսքը ապագա զարգացումների մասին է, մասնավորապես թե ինչ լուծումներ կգտնվեն Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման հարցում, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում եւ այդ դելիմիտացիայի հարցում, որտեղ արդեն Ադրբեջանը առաջ է քաշում Քյարքին կամ մնացած անկլավները, Տավուշի անկլավները հետ վերադարձնելու հարցը։ Խոսքը դրա մասին է։ Եվ ինչ ասեմ, ես ցավոք սրտի հենց խնդիրը դա է, դուք ասում եք, այ մենք հիմա բոլորովս գնում ենք ստորագրելու։ Ստորագրելու ի՞նչ է։ 90-ական թվականներին, երբ որ մենք ժողովրդին բացատրում ենք, ասում ենք, ի՞նչ ենք, մենք ասում ենք, մեր պլանը հետևյալն է։ Մենք տեսնում ենք այսպեսի հնարավորություններ, օրինակի համար, մենք ասում ենք Ղարաբաղի հարցի, Ղարաբաղի կարգավիճակը հնարավոր չի լուծել, մենք արկախում ենք դա։ Այսինքն մենք բացատրում ենք ժողովրդին, որն է մեր քաղաքականությունը։ Հենց խնդիրը այն է, որ մի հատ շիլաշփոթ է ստեղծվել Փաշինյանի կողմից, որը մասնավորապես գալիս է իր տրամաբանության կամ տրամաբանության բացակայության, իր ուղեղի կազմակերպման յուրահատկություններից, բայց մյուս մասն էլ նաև նպատակաուղված է։ Այսինքն այսօր ինչ անում Հայաստանի իշխանությունը, դու գիտեք, իրենք ոչ մի նորմալ հայտարարություն, որը բացատրում է, թե ինչն է Հայաստանի դիրքորոշումը այս հարցում, չեն ասում։ Դրա մասին չի խոսում ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը, ոչ արտախորհրդանական քաղաքական ուժերը, որևէ մեկը դիրքորոշում օրակարգ ծրագիր չի ներկայացրել։ Կներեք, նախ կոնգրեսը ներկայացրել է իր նախընտրական պլատֆորմում, թե ինչ ենք մենք այն ժամանակ ենք փուլային կարգավորման կողմնակից, հիմա էլ ենք փուլային կարգավորման կողմնակից, մենք ասում ենք այդ հարցերը, որոնք շատ ծանր հարցեր են, որոնց լուծումը այս պահին իրականում կբերի կոնֆլիկտի էսկալացիայի եւ խաղաղության մերժմանը, ոչ թե խաղաղությանը։ Շատ բարի, դա պետք է արկախություններն էլ ասում են, դուք ասում եք, եկեք հողերը հանձնենք, դեռևս Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, հետո կմտածենք ինչ ենք անում Արցախի մասին, բա գնացել կռվել ենք, կյանքեր ենք տվել, մարդիկ են զոհվել, այդ հողերը գրավել ենք, որ դրա դիմաց առևտուր անենք, Արցախի անկախությունը ապահովենք։ Դուք հիմա էլի ասում եք փուլային լուծում, եկեք հողերը տանք պրծնենք, շրջանները տանք պրծնենք, արկախենք, հարցը միջի պաստանենք։ Մենք չենք ասում հողերը տանք պրծնենք, մենք արդեն տալու հող չունենք։ Հիմա արդեն այն ժամանակ կար 5 շրջան, որ ասում ենք, այո, պիտի տանք եւ պահելու համար Ղարաբաղը Շուշիով, Հադրութով, շատ բան ինչպիսին պահելով, ինչպիսին պահելով Ղարաբաղը։ Հիմա եկեք մի հատ պարզ բան հասկանանք, ուրեմն մի քիչ շելաշփոթ չլինի, էլի այս պահին մենք ունենք Հայաստանի իշխանություններ, որոնք ըստ էության ենթադրվում է տիրապետում են բոլոր նրբություններին, մասնավորապես շատ լավ գիտեն ռազմական հնարավորությունները, սեփական Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի օգնության հնարավորությունները եւ այլն եւ այլն։ Բացի դրանից այսօր ամենօրյա ռեժիմով բանակցում են Ռուսաստանի հետ, Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, Մինսկի խմբի այլ համանախագահների հետ եւ իրենք շատ ավելի լավ գիտեն, թե իրականում ինչ է քննարկվում, ինչ պահանջներ են դրված եւ որն է ստեղծված իրավիճակը։ Ուրեմն այդ մատակարարը, թե որն է լուծումը հայկական տեսակետից, դրա գլխավոր պատասխանատուն իշխանությունն է։ Իշխանությունը պետք է ներկայացնի իր մոտեցումը, իր տեսակետը։ Դե ասում եք խաղաղություն, պարոն։ Մի բան չէ, ի՞նչ աշակու խաղաղություն։ Գնում ենք խաղաղության։ Ասում եմ, դա լուծում չի, է։ Բա որն է լուծումը։ Լուծումը այս է, որ ասում ես, ուրեմն մենք ստորագրում ենք մի հատ պայմանագիր խաղաղության պայմանագիր, ըստ որի ուրեմն լուծվում են այս հարցերը, իսկ այս հարցերը, օրինակի համար Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, մենք թողում ենք արկախված։ Չենք բանանում, չենք այդ թոմնա 50 տարի հետո, երբ որ մենք գրում ենք դրա մասին, որ դա պիտի մնա հետո։ Մենք գրում ենք, հա, գրում ենք։ Կամ դելիմիտացիայի հարցում, այո, կան քարտեզներ, այո, կա սովետական այդ վերջնական այդ բաժանումը, այո, կային ինչ-որ անկլավներ, մենք էլ Արտվաշենի անկլավը ունենք, բանում Ադրբեջանը պատերազմի հետևանքով այդ անկլավները փոխանակվել են կոպիտ ասած դեֆակտո, եւ պարզա որ այդպես պետք է լիներ, որովհետեւ նման վիճակում ոչ մի անկլավ չէր կարողանա ապրել Թաշնամի հակառակորդի պետության քարտեզների քարտեզով, դրանք առհասարակ չկային։ Չէ, հիմա աշխարհը ընդունում է բանը այդ սոմանային բաժանումը այն վիճակում,
որով 91 թվին բաժանվեց, 91 թվին սովետական միությունը փլուզվեց, այդ վիճակով անցնում, ոչ թե 20-ական թվի քարտեզները։ Շատ բարի, այդ դեպքում եւ Սյունիքում ճանապարհներն էին մերը եւ այսպես կոչված ադրբեջանական անդամներն էին, ինչպես ենք են անվանում մերը, շատ բաներ մերը։ Ինչ որ մերներ, բնականաբար դա հարց չկա, մենք պիտի պահանջենք, բայց հիմա ես ուրիշ բան եմ ասում։ Ես ասում եմ, որ անկլավները իրենք չեն կարող վերադարձվել մի պարզ պատճառով, որովհետև դուք պատկերացնեք, օրինակ ինչ հանշանակում Քյարքիում, այսպես կոչված, Տիգրանաշենում, Քյարքիում վերադառնա ադրբեջանական գյուղը, դրա մասին շատ ենք խոսել, դա անհավանական է, չի կարող աշխատել եւ մեր պարագայում չի կարող եւ իրենց պարագայում չի կարող։ Ուրեմն կան հարցեր, որոնք հանուն խաղաղության պետք է արկախել մի քանի սերունդ հետո լուծել։ Ճիշտ է։ Հիմա թող մեր հայկական իշխանությունը այդ բանը պարզ ասեր։ Թող ասեր, որ մեր տեսակետը հետեւյալն է։ Մենք օրինակի համար տեսնում ենք, որ Լեռնային Ղարաբաղը ունի այնուամենայնիվ հակամարտություն Ադրբեջանի հետ, ինչքան էլ մենք պատրաստ լինենք ճանաչելու Ադրբեջանի հանրապետության տարածքային ամբողջականությունը, մենք հասկանում ենք, որ հիմա չկա Լեռնային Ղարաբաղի այնպիսի մի կարգավիճակ, որը ապահովեր կամ ընդունելի լիներ եւ Ադրբեջանի եւ հայերի համար եւ ապահովեր հայ ժողովրդի, Արցախի ժողովրդի անվտանգությունն ու ազատությունը։ Չկա այդպիսի կարգավիճակ։ Հետևաբար հանուն խաղաղության այդ հարցը արկախում ենք։ Բայց ուր են, ինչի՞ չեն ասում այս բաները։ Ինչի՞ չեն ասում։ Դե բանակցային գործընթացի մեջ են։ Բանակցային գործընթացի մեջ։ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ, երբ որ բանակցային գործընթացի մեջ էր, հո ամեն օր զեկուցագիր չէր գրում եւ քերթերով տարածում չէր։ Շատ լավ, բայց դեպքում ինչի՞ է։ Բայց ինչի՞ է Նիկոլ Փաշինյանը ասում, որ մեր պլանկան այսպես կոչված նշաձողը պետք է Ղարաբաղի կարգավիճակի հարցում իջեցնենք։ Դանն էլ գումարվում է քաղաքացիական պայմանագրի այդ ֆրակցիայի ելույթները, որ Էստեր Պետրոսյանի մեղքով էր, որ 96 թվին մցվեց այդ թեզիսը, որ Ղարաբաղը չի կարող լինի Ադրբեջանի կազմում, շատ լավ էլ կարող է լինի Ադրբեջանի կազմում։ Այդ ինչի՞ իշխանության ֆրակցիան մեր ժողովրդին արդեն նախապատրաստում նրան, որ Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Միշտ Հայաստանում գործել են, գործում են նաև հիմա եւ գործելու են նաև հետո, բայց սա արդեն խորքային հարց է գնում է մշակույթի մակարդակին, կրթության մակարդակին, լիգալ բաներին եւ վերլուծելու ունակության բացակայությանը ցավոք։ Տեսակ, որ մենք չենք կարող դատողություն անել իշխանությունների իրական դիրքորոշման մասին, որտեղ նրանք դրա մասին հստակ չեն ասում։ Հա, պարոն Զուգան, ես կարող եմ անդադար ձեզ հետ զրուցել, որովհետեւ ահագին թեմաներ կան քննարկելու առավել եւս, որոնք վերաբերում են վերջին շրջանի զարգացումներին, հայտարարություններին, Ամերիկայի Միացյալ Նահանգների հայտարարություններին, այսօր կայացած հանդիպմանը Դուշանբեում եւ Երակողմ հայտարարություններին այդ առումով։ Դե կյանքը չի ավարտվել, հենց կյանքը չի ավարտվել եւ մենք դեռ հնարավորություն կունենանք ուղի եթերում հանդիպել։ Շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք եւ համբերատար լսեցիք իմ բոլոր հարցերը։ Ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Հայազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանին։ Մնացեք մեզ հետ, շարունակում ենք։
շատ չէ հեռանալով Արցախյան հիմնահարցից։ Մայիսի 12-ից 13-ը Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը մեկնել է Դուշանբե մասնակցելու ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Դուշանբեում նախատեսված էր Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Այս նիստի ընթացքում արդեն իսկ երկու կողմ շփում են ունեցել Սերգեյ Լավրովն ու ամենասկզբում Սերգեյ Լավրովն ու Բայրամովը, առաջարկում եմ մի կտոր դիտել այդ հանդիպումից ու անցնել առաջ։ Союзнического взаимодействия и, конечно же, любая возможность провести обзор ситуации, посмотреть, как выполняются конкретные задачи, поставленные президентами. Я считаю, что любая возможность провести встречу и обсудить широкий спектр вопросов. Եթե որոշ տեղեկություններով Բայրամով Լավրով հանդիպման ժամանակ երկրաշարժ է տեղի ունեցել Դուշանբեում, լույսերը մի քանի անգամ անջատվել ու միացել են, թեպետ էական չէ։ Ադրբեջանի ու Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպման ժամանակ Բայրամովը հայտարել է, թե Լավրովի հետ հանդիպմանը վստահություն է հայտնել, որ Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների մասնակցությամբ երկկողմ ձևաչափով հանդիպման օրակարգի քննարկումը շատ արդյունավետ կլինի։ Ավելի ուշ տեղի ունեցավ արդեն երկկողմ հանդիպումը, հայտնի դարձավ, որ մայիսի 16-ից 17-ը Մոսկվայում նախատեսված է Հայաստանի և Ադրբեջանի պատվիրակությունների հանդիպումը սահմանազատման և սահմանների անվտանգության թեմայով։ Արդյոք ակտիվանում է մրցակցությունը Բրյուսելի և Մոսկվայի միջև հայ-ադրբեջանական խաղաղության հաստատման մեջ առաջամարտիկ լինելու համար։ Դժվար հարց է, բայց գործընթացները շարունակվում են։ Այնուհետև տեղի ունեցավ նաև երկկողմ հանդիպումը, եթե չեմ սխալվում, Արարատ Միրզոյանի և Սերգեյ Լավրովի միջև, առաջարկում եմ մեր ռեժիսորին ձեզ ներկայացնել հանդիպման կադրերը։ Рад сам видеть. Добрый день. Рад вас видеть. Что у меня тут задержались? Здоровье, в порядке. Раньше говорили спасибо разрядке, а сейчас уже не говорим спасибо. Уважаемый Рад Самвелович, мы рады возможности провести новую встречу в очном формате. Эта форма общения становится опять все более регулярной. Мы этому рады. И интенсивность наших контактов, конечно, подтверждает уровень российско-армянских отношений, что особенно важно в год 30-летия дипломатических связей, которые мы отмечаем сейчас. И, безусловно, знаковым событием был первый официальный визит премьер-министра Армении господина Пашиняна в Российскую Федерацию, о насыщенные переговоры с российским руководством. Все договоренности, которые тогда были достигнуты, находятся в работе. Мы в качестве Министерства иностранных дел будем обеспечивать внешнеполитическое сопровождение всех действий, которые наши отраслевые ведомства должны предпринять. Сегодня в Ереване находится вице-премьер Алексей Аверчук. Это тоже очень важный формат, который интенсивно работает и достигает неплохих результатов, практически, что отмечу с удовольствием. И, конечно же, мы хотели бы в этом году обязательно провести такие форматы, которые у нас существуют, как региональные форумы и молодежные форумы. Вот. И сразу после нашей встречи у нас состоится очередной контакт в трехстороннем формате с нашим азербайджанским коллегой, в ходе которого мы обсудим ход выполнения тех решений, которые принимали лидеры Азербайджана, Армении и России в рамках своих трехсторонних заявлений, по итогам которых были созданы соответствующие рабочие механизмы для воплощения в жизнь согласованного нашим руководителем. Еще раз очень рад вас видеть. Спасибо большое, Сергей Викторович. Я тоже, безусловно, рад нашей встрече. После нашей встречи в Москве, в принципе, два очень важных события случилось. Во-первых, 19-20 апреля состоялся визит, официальный визит премьер-министра Армении и встреча с президентом Российской Федерации Владимиром Владимировичем. Было подписано официальное, очень содержательное заявление, где была отражена, в принципе, вся двусторонняя, да и международная повестка. Были подписаны ряд других двусторонних документов. В нашей повестке, конечно, стоит вопрос организации государственного визита президента Российской Федерации в Армению. Есть понимание, что это произойдет во втором полугодии, с октября по декабрь, конкретная дата еще,
конечно, согласуем. 16 мая наши лидеры опять собираются, уже через 2-3 дня, 4 дня встретиться в Москве. Это будет неформальная встреча в рамках ОДКБ. Наши делегации, наши коллеги очень интенсивно работают над тем, чтобы все договоренности в рамках отмечания 30-летия наших двусторонних дипломатических отношений были выполнены вовремя. Это касается в первую очередь, ну, большинство вопросов давно уже было согласовано. Мы с вами немножко потрудились над вопросом памятника. Сейчас, по-моему, они интенсивно работают, есть продвижение. Обязательно это тоже будет выполнено. Я хочу вас проинформировать также, что мы с азербайджанскими коллегами общались по вопросу создания комиссии по делимитации и пограничной безопасности. И, кажется, с вице-премьером Аверчуком есть тоже договоренность, что 16-17 мая они собираются по коммуникациям встретиться в Москве. И, кажется, уже есть договоренность, что там же, в Москве, в те же дни будет организована двусторонняя встреча двух комиссий по делимитации и пограничной безопасности. Вы выступили с предложением организовать трехстороннюю встречу в Душанбе месяц, по-моему, назад. Я еще тогда с готовностью принял это предложение. И вот сейчас эта трехсторонняя встреча вскоре произойдет. Посмотрим. Надеюсь, что будет какое-то продвижение. Спасибо. Իդեպ առաջինից առաջին կետայից հարց էին ուղել ռուսաստանցի քաղաքագետ Ստանիսլավ Տարասովին, որը այս հանդիպումների երկկողմ հանդիպումի մասով մեկնաբանություն էր տվել, թե Դուշանբեի հանդիպումը թե Պեկինը ինչի լինի, բայց կորոշի Բրյուսելն է հայ-ադրբեջանական հարցերի շուրջ միջնորդություն իրականացնելու թե Մոսկվան։ Տարասովը իդեպ հավելել էր, թե Դուշանբեում այսօր վերջապես հստակություն կմցվի, ով է լինելու նվագախմբի դիրիժորը Մոսկվան, թե Բրյուսելը, հղում անելով դեմարկացիայի հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ խառնաշփոթին։ Տարասովի պնդմամբ, թե պետ Բրյուսելը ցանկանում է ներգրավել հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիայի գործընթացում, սակայն Մոսկվան է ավելի կոմպետենտ այդ հարցում, քանի որ Կրեմլի ձեռքում են գտնվում համապատասխան քարտեզները։ Այդ քարտեզները փաստորեն ռուսների ձեռքում դարձել են իսկական զենք ու տպավորություն է, թե Մոսկվան կրկին կողմերին թելադրելու է իրեն հարմար պայմանները, երկուստեք ճնշելու ու Հայաստանի տարածքները առևտրի առարկա դարձնելու համար։ Ինչու Հայաստանի, որովհետև Հայաստանը հիմա ամենաթույլ դիրքում է։ Սա հին աշխատավոճ է։ Հիշեցնեմ, որ Դուշանբեի հանդիպմանը զուգահեռ Երևանում, ինչպես դրա մասին խոսեցին նաև Լավրովն ու Արադ Միրզոյանը, Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին և Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Ռուսական վարքի ֆոնին ուշագրավ է նաև Վաշինգտոնի պահվածքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը երեկ հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, քննարկելու Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների ընթացքը։ Ինքը դրա մասին կարճ թվիթ արեց, ապա տարածվեց պետդեպի հաղորդագրությունը, որում ասվում է, թե Բլինքեն Ալիև զրույցի ժամանակ քննարկվել են առաջիկա հստակ քայլերը ուղղված Հարավային Կովկասում խաղաղության հաստատմանը, այդ թվում և սահմանների դելիմիտացիային ու դեմարկացիային, տրանսպորտային ու հաղորդակցման ուղիների բացմանը և մնացած հայ ռազմագերիների ազատ արձակմանը վերաբերող հարցերը։ Ինչը ավելի հետաքրքրական էր այս զրույցում, ապա մարդու իրավունքների ու էներգետիկ փոխգործակցության հատվածը։ Ասվում է, թե պետքարտուղարը նաև կարևորել է ուշադրություն Ադրբեջանում մարդու իրավունքների հիմնարար ազատությունների նկատմամբ հարգանքի աճը և գնահատել է ու կարևորել Ադրբեջանի դերը, որ Ադրբեջանը շարունակում է խաղալ Եվրոպայի էներգետիկ անվտանգության հարցում։ Տպավորություն է, թե ժողովրդավարությունն ու էներգետիկ հարցերը առևտրային մակարդակի են իջեցվում։ Բլինքենը կարծես ասում է, փորձեք լինել ավելի ժողովրդավար, որ ձեզնից նավթ գնենք։ Սրանք զուտ Ռուսաստանի Դաշնության ու Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտեցումներն են հայ-ադրբեջանական հարաբերությունների։ Այլ է իրավիճակը Երևանում ու Բաքվում։
Пашиняна вошутов мекнелуе Москва, маснакцелу гагатнажоговин, айсор верадарцеле Нидерланднериц, вортех вершинес ахагин хагецац оракаркунеру хандипец ир паштонакцин, бацет цуцехандеснер, цахикнер хонарец у горцарнери хет шпфец, апа наев хайтаарутсуннер арец, воронк гргрецин Бакфин. Пашиняна масноврапес ишайси жаманакан радарцав Адербеджани варкин, аселов вош Адербеджана порцуме хай геринери верадарци горцентаци харце дарцнел арефтри арарка мечбене михатвац. Ցավոք, Իհեչուկս 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության և բազմաթիվ միջազգային կառույցների կոչերի 44-օրյա պատերազմի ժամանակ գերեվարված մեր քաղաքացիները չեն վերադարձվել, ինչն անհասկանալի է, դա մարդկանց քաղաքական նպատակներով օգտագործելու և առևտրի առարկա դարձնելու գործելակերպ է, որը դատապարտելի է, ասել է Փաշինյանը, հավելելով, որ մինչև այսօր Հայաստանի առնվազն 38 գերեվարված անձինք շարունակում են մնալ Ադրբեջանում. Порция арвум анантат тарбер теманеров арефтри арарка дарсны лайд горзентаца. Межберем Пашиняни дзевес михатвац. Имиджи айлоц, верчин анкам, хэнц Еврахорти нахагаи неркаюцамп, Адербеджани нахагаха, хостацав вор геринери хертакан хум базат карцакви, байц минчорос да теги чи унецел. Ես կարծում եմ, ասել է Փաշինյանը, որ հնարավոր չէ խաղաղության մասին խոսել, արհամարելով հարցի հումանիտար կողմը, մենք գործնականում դա ցույց ենք տվել. Մեջ բերել է Հայաստանի կառավարության ղեկավար, ասել է Հայաստանի կառավարության ղեկավարը։ Այս և մյուս հայտարարությունները, օրինակ, Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության վերաբերյալ չէին կարող անպատասխան մնալ Ադրբեջանի կողմից։ Այսօր առավոտյան Ադրբեջանի Հանրապետության արտգործնախարարությունը հայտարարեց, թե մեջ բերեմ, Հայաստանի վարչապետի ելույթի անհիմն մեղադրանքները կասկածի տակ են դնում այս երկրի խաղաղության ձգտումը, մեջ բերման ավարտ։ Ես այն դեպքում, երբ Փաշինյանը խաղաղության մասին խոսում է ամենուր և ամեն ժամ, բոլոր հնարավոր ու անհնարին առիթների ժամանակ։ Բաքվի համար ամենայն հավանականությամբ ցավալի էր Փաշինյանի հենց Նիդերլանդներում կատարված հայտարարությունների փաստը, քանի որ Նիդերլանդները, ինչպես գիտեք, հանդիսանում են ավտագազային խոշոր խաղացող միջազգային շուկայում։ Նման ելույթներն իսկապես կարող են խաթարել Բաքվի ավտորիտար վարկը ամբողջ աշխարհում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը ծանր էր տարել նաև Փաշինյանի մեղադրանքները, թե Ադրբեջանը մարդասիրական քայլեր չի ձեռնարկում, հայազգի կալանավորված անձանց չի վերադարձնում և մեջբերեմ, հայկական կողմը վերջապես պետք է հասկանա, որ խաղաղության համար պետք է ոչ թե պարզապես խոսել, այլ գործել, մեջբերման ավարտ։ Թե ինչ է հասկանում Ադրբեջանը գործել բարի տակ, դժվար է ասել, երևի գործել բարը ադրբեջանական պատկերացմամբ ենթադրում է ամբողջությամբ ու վերջնականապես հրաժարվել Արցախից, հանձնել հավելյալ հայկական տարածքներ, անտեսել գերիների առկայությունը Բաքվում, ստորագրել կապիտուլացիա և կնքել պայմանագիր Բաքվի պայմաններով։ Եվ ինչն ամենակարևորն է, չփորձել այս պրոցեսում ներգրավել այլ կողմերի, ասել է, թե օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային կամ Եվրամիության նահանգները։ Ադրբեջանի համար ի վերջո կատարյալ դրվածքն այն է, որ հարցերը լուծվեն բացառապես տարածաշրջանում, Անկարա, Մոսկվա, Բաքու առանցքում, որտեղ հայկական շահերի պաշտպանությունը իսպար կբացակայի։ Սա տեղի չի ունենում ու Բաքուն դրդում է Մոսկվային թույլ չտալ այլ խաղացողներին, այսպես ասած, քիթը խցկել Բաքվի բաղերը։ Սակայն Մոսկվան չի կարող ստիպել Ֆրանսիային ու Վաշինգտոնին անմաստ մնալ այս գործընթացներից, քանի որ վերջիններս ի վերջո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ են և ունեն կոնկրետ շահեր տարածաշրջանում, որոնք ոչ մի դեպքում չեն համընկնում Մոսկվայի շահերի հետ։ Ապա ինչ է անելու Բաքուն այս դեպքում։ Եվ այս ամենը տեղի է ունենում Ադրբեջանի պաշտպանության նախարարության պարբերական ապատեղեկատվության ֆոնին։ Իդեպ մեր պաշտպանության նախարարությունն էլ ստիպված է լինում հենց պարբերաբար հերքել Բաքվի հայտարարությունները։ Մենոնք այսօր հերթական հայտարարությունը տարածեցին, որում ասվում է. Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակելով սահմանային իրադրության վերաբերյալ ապատեղեկատվություն տարածելու գործելավոճը հանդես են եկել հայտարարությամբ, որում նշվում է, թե իբր մայիսի 11-ին երեկոյան մեր զինված ուժերը կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ։ Ինչի է փորձում հասնել Ադրբեջանն այս փուլում, երբ դիվանագիտական ակտիվ շփումներ են ընթանում։ Քննարկելու է Մորբելի կենտրոնի փորձագետ, ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանի հետ, Վարկյան Նրանց, մնացեք առաջինի եթերում։ Այսպես Մորբելի կենտրոնի փորձագետ, ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանը արդեն մեզ հետ կապ է հաստատել։ Պարոն Հովանիսյան, շնորհակալ եմ շատ, որ կրկին ժամանակ գտաք միացաք մեզ։
Հետաքրքիր իրադարձություններ են զարգացումներ են տեղի ունենում հայ-ադրբեջանական տիրույթում։ Նիկոլ Փաշինյանը մեկնել էր Նիդերլանդներ, մի շարք հայտարարություններ արեց, որոնք բացարձակապես կարծես դուր չեկան Բաքվին։ Առանձնապես վարչապետը խոսեց գերիների մասին, գերիների վերադարձի գործընթացի մասին, ասելով, որ Ադրբեջանը փորձում է գերիների հարցը սարքել առևտրի առարկա։ Սրանից առաջել էր խոշոր հաշվով Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ և մի քանի վայրերում խոսել սրա մասին, բայց կարծես էս անգամ Ադրբեջանը ավելի ծանր տարավ էս հանգամանքը, քան նախկինում, ինչու, որովհետև Եվրոպայում էին հայտարարությունները արվում։ Այստեղ կարծում շատ կարևոր էր ընդգծումը, որ ըստ էության Շառլ Միշելի հետ հանդիպման է, որքան հասկացանք վարչապետի հայտարարությունից, Իլհամ Ալիևը խոսք է տվել, որ պետք է գերիների նոր խումբ վերադարձնի, բայց չի վերադարձել, այսինքն այն, որ Ադրբեջանը տալիս է խոստումներ ու չի իրականացնում, առհասարակ չի պահպանում պայմանավորվածությունները, դա կարծում մեծ գաղտնիք չէ բոլորիս համար։ Եվ Ադրբեջանի գործողությունները մշտապես դա են ցույց տվել, որ իրենց համար պայմանավորվածությունների ձեռքբերումը ընդամենը առիթ կամ հնարավորություն է ինչ-որ քայլերի համար ժամանակ շահելու կամ ինչ-որ արտաքին շխարժ ստեղծելու համար իրենց գործողությունները իրականացնելիս, հա։ Այսինքն իրենք պայմանավորվում են մի բան, բայց ծրագրել են մեկ ամբողջովին այլ բանի իրականացում, բայց արտաքին, այսպես նաև ասենք միջազգային հանրությանը կամ դրսիկ այլ գործընկերներին ցույց են տալիս, որ իրենք այլ խաղաղասեր են, իրենք այսպիսի պայմանավորվածությունների են գնում, ունեն լավ տրամադրություններ, լավ մտադրություններ, բայց բնականաբար իրականացնում են ամբողջությամբ հակառակը և հետո փորձում են մեղքը բարդել հայկական կողմի կողմերի վրա։ Հիմա այս դեպքում կարծում եմ ավելի ցավագին ընդունեցին այն պատճառով, որ ըստ էության մի բան է, եթե պայմանավորվածությունը տեղի ունենում երկկողմ ինչ-որ հանդիպման շրջանակներում, մեկ այլ բան է, եթե Եվրոպայում են դա նաև միջնորդների կամ Եվրամիության ներկայացուցչի ներկայությամբ Իլհամ Ալիևը բան է հայտարարում, այսպես ասած խոստում է տալիս, բայց հետո դա չի իրականացնում և հույս են ունենում, որ թերևս հա դատելով իրենց հայտարարությունները, հույս են ունենում, որ դա չի բարձրաձայնվի, չի ասվի, բայց քանի որ դրա մասին բարձրաձայնվում է, հետևաբար իրենք դա ընկալում ընդունում են հնարավորինս ցավագին, առավել ևս, որ Իլհամ Ալիևի որդեգրած քաղաքականությունը նաև ցույց է տալիս, որ շատ բաներ, անգամ եթե ինքը ինչ-որ հանդիպումների ընթացքում միջազգային միջնորդների հետ գնում է ինչ-որ պայմանավորվածությունների, ըստ էության հասարակությանը որևէ կերպ ոչ միայն չի պատրաստում նմանատիպ պայմանավորվածությունների իրականացմանը, այլև ընդհակառակը շարունակում է ագրեսիվ ու ատելության կոչող այսպես քարոշչությունը նաև իր հասարակության նկատմամբ և թերևս դա նմանատիպ հայտարարությունները կամ պայմանավորվածությունները, քան որ չեն համապատասխանում իր իրականացրած քարոշչությանը, նաև հասարակության ներսում այսպես ցույց տալու համար, որ իրենք ինչ հայտարարում են, դա էլ պայմանավորվում են, փորձում են նմանատիպ կոշտ հակադարձումներով այդ ամեն ինչը փակել, հա։ Հիմա եթե սա այսպես կարճ ամփոփենք, սա շատ պարզ ցույց է տալիս այն, ինչը ես բազմիցս կրկնել եմ, որ ուղիղ հիմնական պայմանավորվածությունները ձեռք բերել չի կարելի Ադրբեջանի հետ, որովհետև եթե չլինեն միջնորդներ, առավել ևս Իլհամ Ալիևը, Ադրբեջանի ղեկավարությունը առհասարակ ժխտելու է, որ ինքը նմանատիպ ինչ-որ խոսք է տվել, խոստում է տվել, այդպիսին է եղել պայմանավորվածությունը և ըստ էության այսպես ապացուցել չի լինի, որովհետև վկա չի եղել։ Երբ խոսում ենք միջնորդության մասին, այստեղ հարց է առաջանում, թե ում միջնորդությունն է ավելի ծանրակշիռ։ Հիմա կարծես Մոսկվան փորձում է թույլ տալ, որպեսզի Եվրոպան վերմակը քաշի իր կողմ և կարծես մենաշնոր փորձի ձևավորել հայ-ադրբեջանական հարաբերությունների ձևավորման տեսանկյունից, բայց ըստ ձեզ խոշոր հաշվով հայ-ադրբեջանական հարաբերությունների տիրույթում մեզ համար ավելի վստահելի գուցե ասենք, ավելի ռացիոնալ, ավելի ադեկվատ ընտրությունը միջնորդության տեսանկյունից ո՞ր կողմ պիտի գնա, դեպի Բրյուսել թե դեպի Մոսկվա։ Հաշվի առնելով մեր իրավիճակը, իհարկե տեսեք, այստեղ ամեն ինչ գալիս է նրանից, թե մենք ինչ ենք ուզում ստանալ այդ գործընթացներից։ Սա շատ կարևոր կետ է, այսինքն առաջին հերթին պետք է հստակեցնել
կոնկրետ վերջում ինչ ենք ուզում ստանալ, պարզասած ժամանակ ենք ուզում շահել, որպեսզի այդ ընթացքում ամրապնդվենք, դիրքերը ուժեղացնենք, թե ուզում ենք ենթադրենք չշահել այդ ժամանակը, այլ ավելի արագ գնալ ինչ-որ պայմանավորվածությունների, ըստ էության ավելի շատ զիջումներ անելով, քան եթե դա կլիներ դիրքերի ամրապնդելուց հետո։ Այսինքն սրանից կախված շատ բան է փոխվում։ Եթե մեր խնդիրը ըստ էության առաջինն է, բայց պարտադիր ունենալով այն անգամանքը, որ խնայած ժամանակը, ինչպես նշել եմ, պետք է ուղղվի դիրքերի ամրապնդմանը բոլոր ճակատներում, որպեսզի ավելի ամուր դիրքերից կարողանանք բանակցել, ապա այս դեպքում ես կարծում եմ նախ առաջինը մենք չունենք շատ ընտրություն, այսինքն ինքներս չի, որ այսպես ամբողջությամբ ընտրում ենք պարսպոս ենք, հա, մենք գնանք օրինակ Բրյուսելի հետ միջնորդավորված բանակցություններին, թե չգնանք, կամ Մոսկվայի հետ միջնորդավորված բանակցություններին գնանք, թե չգնանք։ Ըստ էության շատ առումով, եթե իրենք նախաձեռնում են գործընթացը, ապա դրանից հրաժարվելը մեզ համար շատ լուրջ ռիսկեր կարող է պարունակել, ըստ որում թե Բրյուսելի դեպքում, թե Մոսկվայի դեպքում։ Մոսկվայի դեպքում նույնիսկ առավել եւս մի փոքր ավելի շատ ռիսկեր կարող է պարունակել նմանատիպ միջնորդությունից հրաժարվելը, բայց այնպես չէ, որ Եվրամիության դեպքում դա ռիսկային է։ Հետևաբար այս իրականությունից ելնելով պարզ է, որ այնպես չէ, մեր առջև դրված է ընտրություն, կամ ընտրեք մեզ, կամ ընտրեք մյուսին, եւ այո, կարող է լինել ընթացքում այնպես, որ կողմերից յուրաքանչյուրն էլ փորձի մեր վրա ճնշում գործադրել, որ ավելի շատ հենվենք իր միջնորդության վրա, մյուս կողմը փորձի նմանատիպ ճնշում գործադրել նաև հակառակ ուղղությամբ, դա լինելու է։ Այս ամեն ինչը հաշվի առնելով, ես նեմ ասում, եթե մեր խնդիրը առաջինն է, ապա այդ պարագայում պետք է գնանք երկուսի հետ էլ հանդիպումներին, եւ եթե անգամ տարբերվում են իրենց առաջարկները, ապա այսպես ասած խնդիրը թողնենք իրենց դաշտում, ոչ թե դա մեր վերցնենք մեզ վրա։ Այսինքն այս պարագայում ենթադրենք, եթե ճնշումը շատ է օրինակ Մոսկվայից, որ այ եկեք այսպես անենք, Բրյուսելին մի համաձայնենք, կամ Բրյուսելից է հակառակը, ապա կարծում եմ այստեղ պարզ զրույցը շատ ավելի օգտակար կարող է լինել, որ կամ տվեք ենթադրենք ցանկացած կողմի, հա, այնպիսի մեխանիզմներ, որ մենք հնարավորություն ունենանք ձեր ասածը անելու, այսինքն ամրապնդվեն մեր դիրքերը, կամ եթե դու դա չեք տալու, ապա պետք է հասկանաք, որ ըստ էության մենք չունենք նմանատիպ մեխանիզմներ եւ նմանատիպ հնարավորություններ մերժելու կողմերից որևէ մեկի միջնորդությունը եւ գնալու միայն մյուսի միջնորդությանը, հետեւաբար պետք է ընտրենք այնպիսի, այսպես ասած, ապագայի կամ դասավորվածության մեջ, որը առավել ձեռնտու է մեր շահերին, կամ որից հնարավորինս ավելի քիչ կորուստներով ենք դուրս գալու։ Ես հուսամ, որ հենց այդպես էլ տեղի կունենա, բայց եւս մեկ հայտարարություն կա, որը կարծես որոշակի խաղակարտերը բացում, բացահայտում է անում, այսպես ասենք, Ադրբեջանի արտաքին քաղաքականության դիվանագիտության վերաբերյալ։ Փաշինյանը Նիդերլանդական իր ելույթում նաեւ ասել էր, որ մեջբերեմ մի հատված, նրանք գնում են Եվրամիություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ ասում են, ահա տեսեք, Հայաստանը պրոռուսական երկիր է, որոշ դեպքերում ասում են պրոքսի ռուսական կառավարությամբ, հետո դրանից հետո մեկնում են Ռուսաստան, ասում են, տեսեք, Հայաստանը պրոարևմտյան երկիր է, տեսեք ոնց են արևմուտքի հետ հարաբերությունները սերտացնում։ Բաքուն նեղ սրտում է, որ Հայաստանը փաստորեն խոշոր հաշվով հասկանում է, թե ինչ քաղաքականություն է իրականացնում ադրբեջանական, ուշուտ Երևանը հասկանում է, թե ինչ քաղաքականություն է իրականացնում Բաքուն, եւ արդյոք նման հայտարարությունները եւս կարող են Ադրբեջանի միջազգային վարկին լուրջ վնաս պատճառել, հաշվի առնելով այդ, այսպես ասենք, անգամ անլուրջել չէ, անկեղծել չէ, արդ ոչ արդար դիվանագիտության աշխատավոճի տեսանկյունից։ Տեսեք, ես այստեղ փորձում եմ, այսպես ասեմ, հա, մի փոքր ավելի ռեալիստ եւ պրագմատիկ լինել։ Հասկանալի է, որ եթե խոսքը երկրների կառավարություններն են կամ իշխանություններն են, ապա իրենք ունեն նախ իրենց լծակները հասկանալու, թե որ երկրի քաղաքականությունը ուր է գնում, ինչպես է իրականացվում, եւ այնպես չէ, միայն մեր կամ Ադրբեջանի հայտարարությունների վրա են հենվում, բայց մյուս կողմից իհարկե չեմ անտեսում նաև նմանատիպ քարոշչական գործունեությունը, եւ իրոք, այո, Ադրբեջանը ցանոր չէ, տարիներ շարունակ փորձել է
Ռուսաստանում տանել այդ քարոշչությունը, որ այստեղ հակառ ռուսաստանյան դրամատրություններ են, հակառ ռուսաստանյան չէ, նույնիսկ հակառ ռուսական չափազանցեցված է, այսինքն պատկեր ստեղծել, որ ենթադրենք Հայաստանում բնակչության 90%-ը ոչ թե ենթադրենք դժգոհ է Ռուսաստանի այս ինչ քաղաքականությունից, որ օրինակ վնասում է Հայաստանի շահերին, որովհետև դա օրինակ հակառուսականություն չէ, դա կարող է լինել իրավիճակի գնահատական, այսպես նույնիսկ փորձագիտական, վերլուծական գնահատական, այլ ցույց տալ, որ հատուկ այստեղ կան օրինակ ինչ-որ հակառուսական շատ լուրջ տրամադրություններ, և ընդհակառակ այո, փորձում է Եվրոպայինը ցույց տալ, որ Հայաստանը Ռուսաստանի պրոքսի պետությունն է, սա այսինքն այս ինչ որ ասվել է Ադրբեջանի տարիներ շարունակ տարվող քաղաքականությունն է, և այստեղ էլի տեսեք շփումներ ունենալով նաև ռուսաստանյան գործընկերների հետ, կարդալով, տեսնելով ամենայն դեպս արևմտյան կողմի ինչ որ արձագանքները, հայտարարությունները, ես էլի հանգում եմ այն եզրակացությանը, որ իհարկե տեղեկատվական մասով պետք է ավելի ուժեղացվի այն քաղաքականությունը, որ Հայաստանի վերաբերյալ ու Հայաստանի քաղաքականության վերաբերյալ հնարավորինս օբյեկտիվ պատկեր դուրս գա, ասենք ես ասացի չէ, որ բոլորն էլ այսպես թե այնպես ունեն այդ պատկերը իրենց աղբյուրներով նաև, իհարկե դա կարող է աղավաղվել, բայց եթե տեղեկատվական դաշտում ճիշտ քաղաքականությունը տարվում է հստակ թիրախային, ապա դրան հակադրել այլ քաղաքականություն ավելի բարդ է դառնում, այսինքն որ եթե դու ցույց ես տալիս, որ այսպիսին է քաղաքականությունը հնարավորինս բաց եւ հստակ, ապա դրա դեմ աշխատելը անգամ մեծ ցանկության դեպքում շատ ավելի բարդ է դառնում, սա մեկ, եւ մյուսը էլի անդրադառնամ անկեղծ շփմանը, որ այստեղ շատ կարեւոր է ուղղակի անկեղծ նստել, խոսել, շփվել թե ռուսաստանյան գործընկերների հետ, թե արևմտյան գործընկերների հետ, թե Հայաստանի իրավիճակի վերաբերյալ, թե նրա վերաբերյալ, ինչու է այս կամ այն իրավիճակում Հայաստան այսպիսի քաղաքականություն վարում կամ նմանատիպ բան հայտարարում, այստեղ մեզ համար չափազանց կարևոր է առաջինս նշածս, հա, հնարավորինս անկեղծություն, եւ երկրորդը հնարավորինս հաշվարկված քայլերի իրականացում, որտեղ մեր դեմ, այսպես ասած, դնելու կամ մեզ ինչ-որ մեր դեմ օգտագործելու հնարավորինս ավելի քիչ բաներ ունենալ։ Պարոն Հովհաննիսյան, Փաշինյանը Նիդերլանդներում դրա մասին ևս խոսեց, նա ասաց, որ Ադրբեջանը կարծես փորձում է ամեն բան անել տպավորություն ստեղծելու համար, որ Ադրբեջանի առաջադրած 5 կետերի հիման վրա են գործընթացները մեկնարկում։ Այն դեպքում, երբ որ Հայաստանը անդադար փորձում է համոզել, որ դրանց միացված են կամ կծված են կամ առաջարկված են ևս 6 հայկական կետեր, և միմիայն դրանց համադրման դեպքում է հնարավոր խաղաղության պայմանագրի մասին խոսել, ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանը նման տպավորություն ձևավորելով, այսինքն ցանկանում է ցույց տալ ինչպես Մոսկվայի մոտ, այնպես էլ Բրյուսելի մոտ, որ Հայաստանը խոշոր հաշվով պատրաստ է չակերտելու այսպես ասված կապիտուլացիայի, հա։ Իրականում այո, եթե այսպես կարճ կոնկրետ խոսենք, Ադրբեջանի հիմնական ցանկությունը հետևյալն է, ուզում է ցույց տալ, որ ուզում է օգտագործել նաև մեր հայտարարությունները մեր դեմ, մասնակիորեն կտրելով, ուզում է, տեսեք, այսպես է փորձում կառուցել քաղաքականությունը, պարզ հասկանանք, ասում է մենք տվել ենք 5 կետ, կտրում է իհարկե նաև կոնտեքստից, Հայաստանը համաձայնել է այդ 5 կետին, իրենք հավելյալ ինչ-որ կետեր են առաջարկել, որոնք անգամ մեզ համար առաջարկություն չեն, և դրանք մեզ համար ըստ էության ընդունելի չեն, բայց եթե մեր առաջարկած 5 կետը Հայաստանն ասում է իր համար ընդունելի է, դե մեզ համար առավել ևս ընդունելի է, ապա եկեք միայն մեր 5 կետի շուրջ սկսենք, որովհետև սա է, որ երկուսիս համար ընդունելի է։ Ադրբեջանի քաղաքականությունը հենված է սրա վրա, հա, և փորձում է արդեն խաղալ նրա վրա, որ նմանատիպ հայտարարություններից հետո, եթե Հայաստանն ասի, չէ, ես չեմ սկսում բանակցությունները, ապա դա շուրտա Հայաստանի դեմ, ասելով, որ այդպես էք ես օրինակ այստեղ կոնստրուկտիվ կառուցողական կողմն եմ, որը տալիս է միջազգային սկզբունքի 5 կետ, Հայաստանն ասում է, ես սկզբունքորեն դեմ չեմ այդ կետին, բայց չի ուզում բանակցությունների գնալ, այսինքն Հայաստանը ուղղակի հրաժարվում է խաղաղ բանակցային գործընթացով խնդրի կարգավորումից, և այսպիսով Ադրբեջանը կկարողանա ասելության մեղավորությունը արդեն Հայաստանի վրա, հայկական կողմի վրա, և այստեղ հիմնականը, որ պետք է արվի, սա նաև որոշակի մեսիջային առումով շտկում պետք է իրականացվի, որ տեսեք, ցանկացած անգամ միջազգային հարաբերություններում շատ հեշտ հանգիստ կարելի է ցանկացած ասած կոնտեքստից կտրել, եթե դա ձևակերպված է ենթադրենք
ոչ շատ հստակ, այսպես ասենք, հա? Այսինքն, եթե դու ունես խնդիր, ապա պետք է ի սկզբանե քո խնդիրը առաջադրես, հետո նոր համաձայնությունը, մասնակի համաձայնությունը հակառակորդի ասացի։ Հա, այսինքն, այո, մենք ունենք այսպիսի կետեր, այսպիսի լրացումներ պետք է իրականացվի, եթե այդ լրացումները իրականացվում է, ապա մենք դեմ չենք, որ ընդհանուր պատետի մեջ լինի 5 կետը, օրինակ, լինի մեր 6 կետը և լինի Ադրբեջանի 5 կետը։ Ասենք, օրինակ, այսպիսի ձևակերպումը, որ էլի կարելի է հղկել, շատ ավելի դժվար է կոնտեքստից կտրել ու ասել այդ տեսակ Հայաստանն ասաց, որ ինքը համաձայն է այդ 5 կետին, քան եթե հայտարարությունը լինում է հակառակ շրջած, օրինակ, այո, մենք սկզբունքորեն համաձայն ենք, դեմ չենք այդ 5 կետին, բայց այդ բայցից հետո շատ ավելի հեշտ է կտրել։ Այստեղ հիմնական խնդիրը սա է, եւ Ադրբեջանը կհասկանանք հենվածը այս պահին հենց դրա վրա։ Եվ որոշակի եզրահանգում անելով, արկա իրավիճակը վերլուծելով, փորձենք ամփոփել։ Եթե խոշոր հաշվով է ծանր աշխարհակական վիճակում, Հայաստանը չի գնում Բաքվի առաջարկած միայն 5 կետերի վրա խաղաղության պայմանագրի, կա վտանգը զերվելուծությունների և ըստ ադրբեջանական էլիտաների և հասարակության տրամադրվածության, որ կարող է հանգել որևէ ռազմական ագրեսիայի կամ պրովոկացիայի Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ։ Տեսեք, մենք օրինակ 2021 թվականի հունվարից Եռակողմ հանձնաժողովում ենք, չէ՞, իրենց հետ կոմունիկացիաների բացման։ Հանդիպումներ ենք իրականացնում, գնում ենք բանակցությունների Ռուսաստանի միջնորդությամբ։ Դա ասելությանն Ադրբեջանին խանգարեց 2021 թվականին իրականացնել այդ ագրեսիվ գործողությունները Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ։ Ու ոչ, նոյեմբերի 9-ի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի անցյալ տարվա արդեն հայտարարությունները խանգարեցին, որ Ադրբեջանը խախտի Արցախում այդ հրադադարի պայմանավորվածությունները քանիցս։ Ըստ էության էլի ոչ, այսինքն այստեղ խնդիրը նա չէ, թե մենք ինչի բանակցությունների ենք գնում կամ չենք գնում, կամ ինչ-որ պայմանավորվածություն ձեռք բերում ենք, թե չէ, խնդիրը հետևյալն է, Ադրբեջանը իր առջև դրել է հիմնական խնդիր այս պահին, ստանալու առավելագույն է, ինչ որ ինքը ցանկանում է, և պարբերաբար շարունակելու է իրականացնել իր ագրեսիվ գործողությունները, փորձելով ուժի և ուժի սպառնալիքի գործադրմամբ հասնելու իր նպատակին։ Հիմա այստեղ, եթե կանգնում ենք այսպես պարզ ընտրության առջև, ինչ անել, ամբողջությամբ համաձայնել Ադրբեջանի առաջարկներին, այսինքն ամբողջությամբ ինչ հնարավոր է զիջել, և դա արդյոք կլուծի մեր խնդիրը, հակամարտությունը, թե ոչ։ Հիմա տեսեք, պարզ Ադրբեջանի գործողությունների վերլուծությունը, տրամաբանությունը, ամեն ինչը շատ պարզ ցույց է տալիս, որ ոչ, առաջին տարբերակը լուծում չէ, որովհետև ստանալով ինչ-որ բան, այո, իրենք հետո ուզելու են ևս մեկ այլ բան, որովհետև Իլհամ Ալիևը այնպես է իր ռետորաբանությունը ու քաղաքականությունը կառուցում, որ իր վերջնանպատակը հարավային Կովկասում հեգեմոնության հասնելն է, այսինքն ինքը հեգեմոն պետությունն է, այսպես միկրո, հա, տարածաշրջանային, և Վրաստանը, Հայաստանը, առավելևս Հայաստանը այս շփվում են Ադրբեջանի հետ այնքանով, որքանով ձեռնտու է իրենց քաղաքականությունը Ադրբեջանին, այնքանով, որքանով վտանգ չեն ներկայացնում Ադրբեջանի համար, ամեն ինչում համաձայնում են Ադրբեջանի հետ, և Ադրբեջանը լիդեր, այսպես առաջնորդային դեր է ստանձնում Հարավային Կովկասում։ Հիմա մենք համաձայն ենք արդյոք նմանատիպ հեռանկարի հետ, թե ոչ։ Սա է հիմնական կետը, որ պետք է հասկանալ, եթե ոչ, և եթե տեսնում ենք դրա վտանգները, ապա այստեղ պետք է հասկանանք, որ ընդհակառակը պետք է գնալ մյուս ուղությամբ, այսինքն փորձել հնարավորինս միջազգային միջնորդների օգնությամբ ժամանակ շահել մեզ համար, այդ ժամանակը օգտագործելով հոգուտ մեզ, հակառակ դեպքում մենք ապագայում ունենալու ենք շատ ավելի լուրջ խնդիրներ, քան ունենք այս պահին։ Պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ շատ ձեր դիտարկումների համար, հուսամ, որ մեր իշխանությունը կգտնի Հայաստանի համար լավագույն լուծումը, շնորհակալ եմ, որ կապ հաստատեցիք և ձեր դիտարկումները տվեցիք հայ-ադրբեջանական հարաբերությունների, զարգացող հարաբերությունների իրավիճակում։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Օրբելի կենտրոնի փորձագետ, ադրբեջանագետ Տարոն Հովհաննիսյանի հետ։ Մնացեք մեզ հետ, շարունակում ենք։
Նախորդին Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության էներգետիկայի նախարար Ալի Ակբար Մեհրաբյանի համանախագահությամբ Երևանում կայացել է Հայաստանի Հանրապետության եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջկառավարական համատեղ հանձնաժողովի 17-րդ նիստը։ Ինչ կառավարական հանձնաժողովի նիստի արդյունքում ստորագրվել է փոխմբռնման հուշագիր։ Նիստի ընթացքում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը մասնավորապես ասել է, որ մեծապես կարևորում է էներգետիկ եւ տրանսպորտի բնագավառում փոխադարձ պայմանավորվածությունների արձանագրումը, մասնավորապես գազ, էլեկտրաէներգիայի դիմաց պայմանագրի երկարաձգման, հյուսիս-հարավ էներգետիկ քարակողմ կապի եւ Պարսից ծով Սևծով միջազգային տրանսպորտային միջանցքի կյանքի կոչման ուղղությամբ։ Պետք է նշեմ նաեւ, ինչպես ասել է Մհեր Գրիգորյանը, որ տարածաշրջանային տրանսպորտային հաղորդակցությունների զարգացման համատեքստում Իրանի Իսլամական Հանրապետության հետ Հայաստանի Հանրապետության երկաթուղային կապի հաստատումը գտնվում է Հայաստանի Հանրապետության օրակարգային կարևորագույն հարցերի շարքում։ Լսենք Մհեր Գրիգորյանին։ Պետք է փաստել, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը իրենց հարաբերություններին մշտապես առանձնահատուկ կարևորություն են տալիս գործարարների միջև համագործակցության խթանմանը, եւ այս ուղղությամբ հատկանշական է, որ միջկառավարական հանձնաժողովի նիստի շրջանակներում նաեւ տեղի է ունենալու հայ եւ իրանցի գործարարների համաժողովը։ Վստահ եմ, որ տնտեսական այս կարևոր միջոցառումը ևս հարթակ կդառնա հայ-իրանական գործարար կապերի հիմնանման եւ ամրապնդման համար։ Խորապես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության եւ Իրանի Իսլամական Հանրապետության կառավարությունները արդյունավետ կերպով կշարունակեն համագործակցությունը այսօր ստորագրվելիք փաստաթղթում արձանագրված պայմանավորվածությունների կյանքի կոչման ուղղությամբ։ Էներգետիկ ոլորտում համագործակցություն ունի առանցքային նշանակություն երկու կողմերի համար, քանի որ Հայաստանն Իրանի համար եզակի վստահելի ճանապարհն է դեպի Եվրոպա, Վրաստանի եւ Սևծովի միջոցով։ Հետևաբար, միջուկային համաձայնագրի ստորագրումից հետո Իրանը կունենա լայն հնարավորություններ ակտիվացնելու իր նավթագազային արտահանումները՝ ուշքի գալով պատժամիջոցների երկարատև հարվածներից։ Թեպետ չմոռանանք, որ կա առնվազն երկու պետություն՝ Ադրբեջանն ու Իսրայելը, որոնք ամեն բան անելու են, որ Թեհրանը չազատվի այդ կապանքներից։ Թուրքիայի եւ Ռուսաստանը եւս շահառու կողմեր են հանդիսանում, քանի որ Եվրոպայում արդեն վաղուց խոսում են ռուսական նավթն ու գազի իրանականով փոխանինելու մասին, որը նախ ուժգին կհարվածի Ռուսաստանի տնտեսությանը, քանի որ Ռուսաստանի Դաշնության ՀՆԱ-ի շուրջ 60%-ը ձևավորվում է նավթագազային էներգակիրների արտահանումից, ապա Իրանը վերականգնվելով կդառնա իսկական գլխացավանք նաև Թուրքիայի համար, որն այս պահին ունի բոլոր խաղակարտերը առնվազն տարածաշրջանային հեգեմոն դառնալու համար։ Ինչևէ, հենց այս համատեքստում էլ իր խոսքը շարադրեց Իրանի բարձրաստիճան Պաշտոնյան, լսենք նրա խոսքից մի հատված ու անցնենք առաջ։ Իհարկե, այն քայլերը, որը վերջին ամիսների ընթացքում որոնք ձեռնարկվել են հատկապես առևտրի զարգացման ուղղությամբ, ինժեներ-տեխնիկական ծառայությունների արտահանման եւ հատկապես երկու երկրների էներգետիկ ոլորտների ակտիվացումը, ուրեմն պարոն Գրիգորյանի հետ հանդիպման ժամանակ ես նշեցի եւ ասացի, որ ես վստահ եմ, որ հաջորդ նիստի ժամանակ մենք հաջորդ միջկառավարականի ժամանակ ականատեսը կլինենք երկկողմ հարաբերությունների կնակատմանը։ Այն թվերը, որ վերջին ամիսներին գրանցվել են, որոնք խոսում են էներգետիկ ոլորտի հարաբերությունների զարգացման մասին, եւ այդ վստահությունը մեզ ներշնչում է, այսօր մենք մտածում ենք, որ կարողանանք ավելի մեծ թվերի եւ ավելի մեծ նպատակների մասին մտածել։ Պարզապես փաստեն, որ իրանցի պաշտոնյաները մեծամասամբ խուսափում են զանգվածային լրատվության միջոցների հետ շփումներից, մինչդեռ Հայաստան կատարած նրանց այցը բացառիկ բաց էր իր բնույթով ու լրագրողներին հնարավորություն էր տրված հարցեր ուղղել իրանցի պաշտոնյաներին առանց համառափակման։ Գործընկերը հարցեր ուղղել
նախարինթե ինչ խոչընդոտներ կան Իրանից Հայաստան ներկրվող գազի ծավալների ավելացման հարցում, լսենք նախարարի պատասխանը։ Իրանից Հայաստան գազի արտահանման ծավալներն ավելացել են, եւ պետք է նշեմ, որ այսօրվա նիստի ընթացքում նաեւ Իրանի գազի արտահանման ազգային ընկերության գործադիր տնօրենն էր եկել, եւ քննարկումների արդյունքում համաձայնություններ են ձեռք բերվել, որ քննարկվելու է գազի մատակարարման ծավալման հնարավորությունը, այլ երկրների կողմից խոչընդոտ չկա։ Թեպետ ուշագրավ էր նաև Հյուսի Սարաֆ էներգետիկ միջանցքի մասին Մհեր Գրիգորյանի պատասխանը, որը հնչեց հայ և իրանցի պաշտոնյաների ճեպազրույցի ժամանակ։ Գրիգորյանը հույս հայտնեց, որ նախագիծը իրականություն կդառնա, լսենք։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ծրագիրը շուտ իրականություն դառնա, որովհետև դիտեք, տարածաշրջանային նշանակություն ունի այդ ծրագիրը, դա շատ կարևոր է իհարկե Հայաստանի էներգետիկ համակարգի համար, դա շատ կարևոր է մեր երկկողմ հարաբերությունների համար, որովհետև գիտեք, որ մենք սուտ գործարք ենք իրականացնում Իրանի հետ, բայց դա նաև շատ կարևոր է տարածաշրջանային էներգետիկ տրանզիտի համար, եւ մասնավորապես դուք գիտեք, որ դրա զուգահեռ նաև տեղի ունենում ԵԱՏՄ միասնական շուկայի կանոնների իմպլեմենտացիա, ինչ նշանակում է, որ դա շատ կարևոր ենթակառուցվածք է, որը նաև Իրանին հնարավորություն է տալիս մեր միջոցով միանալ այդ միասնական շուկային։ Արդյոք պատրաստ են, ինչ գնահատականներ կան, կարող են նորից հետաձգվի ծրագիրը։ Ուրեմն հարավային հատվածի մասով այսօր Հարգարժան պարոն նախարարի հետ երկար քննարկել ենք այդ հարցը, որովհետև այնտեղ շինարարության մեջ ներգրաված է իրանական ռազմագերպություն, և մենք միասին մտքեր փոխանակեցինք և հույս ունենք, որ հարավային մասը մինչև տարեվերջ կավարտենք։ Ընդ որում, որքան որ ես եմ տիրապետում տեխնիկական բնութագրերին, դա ամենաբարդ մասն է լինելու։ Իսկ հյուսիսային մասը դեպի Վրաստան, կարծում եմ նույնպես ծրագրից առնվազն չենք շեղվել այս պահին, և հուսով եմ, որ այո, կավարտենք։ Որ խումբ երկրներն են, որոնք անելու են ամեն բան հյուսի Սարավ, ինչպես տրանսպորտային, այնպես էլ էներգետիկ միջանցքը չեղարկելու համար։ Ժամանակը միայն ցույց կտա, բայց այս համատեքստում հիշեցնեմ, որ այսօր Դուշանբեում հանդիպում է երկկողմ հանդիպում է տեղի ունեցել Սերգեյ Լավրովի, Արադ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովի միջև։ Կողմերը մտքեր են փոխանակել տարածաշրջանային կոմունիկացիաների և տնտեսական կապերի ապահովագրման, սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի ստեղծման և Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման պայմանագրի վերաբերյալ։ Տարածված հաղորդագրության մեջ ասվում է նաև, որ նախարար Միրզոյանը վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման շրջանակներում Արցախահայության անվտանգության, իրավունքների և ազատությունների երաշխավորման, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը շեշտել է նաև, որ 44-օրյա պատերազմի հետևանքով ստեղծված հումանիտար խնդիրների շուտափույթ լուծման կարևորությունը, այդ թվում հայ ռազմագերիների անհապաղ հայրենադարձման անհրաժեշտությունը։ Սա այն հիմնական տեղեկատվությունն էր, որ այս պահին ձեռքի տակ ունենք։ Ես հիշեցնեմ, որ այսօր պաստորեն չեղարկվել էր հանդիմության հանրահավաքը Ֆրանսիայի հրապարակում, այն տեղափոխվել է վաղվա վրա, ենթադրաբար եղանակն է պատճառը եղել կամ սակավամարտությունը։ Ամեն դեպքում այսօր որևէ հանրահավաք տեղի չունեցել Երևանում։ Այս ժամի համար կարծես նախատեսել էինք այսքանը, որի թարմ վերլուծություններով եթեր կվերադառնամ արդեն վաղը, ժամը 20:00-ին, ինչպես միշտ։ Գնացեք խաղությամբ, ձեզ համար տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, առայժմ։